Ահա, ուսանում ենք, ուսանում։ Ահ, իմ շատ սիրելի դիտողները ուշադրությամբ հետևում են ու արդեն բարևում են։ Մենք լսվում ենք։ Բայ, մի րոպե։ Մենք լսվում ենք։ Ձեզ մոտ ամեն ինչ լավ է։ Ես սիրով ասում եմ բարի երեկո, ուսանում ենք։ Ուշուշ են գալիս, բայց ոչ ուշացած, գալիս են նրանք ճիշտ ժամանակին եւ ժամանակից առաջ են գնում, դրա համար էլ չեն ներում նրանց։ Թերևս այս խոսքերը շատ տեղին է ասել են հիանալի արտիստների մասին, որոնք իսկապես կարողանում են մի 6 քայլ առաջ ապրել, մտածել, եւ այսօր չնայած իր երիտասարդ տարիքին, իր ավյունով, երանդով, բացարձակ տաղանդով իմ Նազենի Live Talks podcast-ի հյուրն է դերասանուհի Լիանա Վանոյանը։ Լիան ջան, բարով ես եկել։ Բարև, Նազ ջան։ Դու զգացիր, որ պոետիկ դրամատուրգիան սկսեցի, որովհետև մեր հանդիսատեսը չտեսա, որ մի քանի րոպե առաջ դու հրաշալի կարդում էիր։ Այնպես որ ինձ համար այսօր շատ հետաքրքիր է։ Ես շատ էի ուզում ու վաղուց էի ուզում, որ մենք հանդիպենք սեղանի շուրջ ու խոսենք իրար հետ տարբեր խառը թեմաներից։ Ես ուզում եմ հիշեցնել մեր շատ սիրելի YouTube-յան հեռուստադիտողներին, որ այդ հետևորդ բառը տեսակ հեչ լավ բառ չէ, էլի։ Մենք դիտում են ուղակի, մենք էլ շատ շնորհակալ ենք դրա համար, բայց եթե այս պահին դիտում եք, անպայման մի մոռացեք թողնել մեկնաբանություններ, տալ ձեր հարցերը, բոլոր ձեզ հետաքրքրող թեմաներից։ Մենք այսօր Լիանի հետ խորանալու ենք տարբեր հետաքրքիր ուղղություններով։ Մի րոպե մեկնաբանություններս բացեմ, մի տեսակ կորավ, մի վարկյան, live chat։ Եվ ներողություն եմ խնդրում ուշացման համար, խցանում էր ոչ միայն դրսում, այլև ներսում, մի պահ էներգիայի խցանում կար, այնքան շատ էր այդ էներգիան։ Այո։ Լյան, նախ սկսենք նրանից, որ ես քեզ ներկայացնում եմ որպես դերասանուհի, ինչ է այդպես։ Այո։ Դու Լիանա Վանոյանն ես, որն ավարտել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը, հիանալի վարպետ Վահե Շահվերդյանի ղեկավարությամբ կուրսը, դերասանական բաժնի։ Որտեղ են քո դերերը, որտեղ է Լիանա Վանոյանը թատրոնում, ինչու նրան չեն առաջարկում, չեն փախցնում, ձերքից ձերք չեն խլում այդ հրաշալի մարդուն։ Նախ ինձ համար մի հատ շատ կարևոր բան պիտի ասեմ, հետաքրքիր է, որ մի քանի տարի առաջ ես ուսանողի կարգավիճակում այդպես նախանձով նայում էի հակառակ կուրսի ներկայացուցիչներին, որոնց դասավանդում էիք դուք Նազենի, և ես հաճախ իմ դասերից գալիս ձեզ այսպես նայում էի, տեսնում էի, հիանում էի, ցավոք սրտի, թե ի ուրախություն ինձ, ես թատրոններում, ну, մի թատրոնում, որը չնշեմ, որ չդառնա, հա, այդպես շնշողնորություն, տեղ չունեմ, որովհետև կարծեցին, որ ես ձայնի խնդիր ունեմ, ինչը կարծում եմ, որ անտեղի էր, բայց իմ կուրսխեկի հետ կապված ինչ-որ խնդիրներ կային անձնական բնույթի, և դրա պատճառով ես չկամ թատրոններում, ինչի համար ճիշտ ասած ուրախ եմ, կարող եմ մի փոքր այդպես անհասկանալի թվա, բայց չէ, ուրախ եմ, որովհետև ես ստեղծեցի ինձ համար իմ հարթակը, որտեղ ես խաղում եմ, երբ ուզում եմ, ինչ ուզում եմ, իմ հանդիսատեսը ընտրում է ինձ նայել կամ չնայել, ստիպված ոչինչ չի անում, և ես այդտեղ ազնիվ եմ։ Իսկ մի տեղ, որ ազնիվ ես, այդ լավ է, էլի, իսկ թատրոնում ինչ չի, որ կարող ես ազնիվ լինել, ազնիվ ես միայն բեմին, այն էլ ոչ բոլորը։ Թատրոնում հաստատ քեզ թելադրում են շատ բաներ, և ուզես թե ոչ, բայց կոլեկտիվի հետ պետք է հաշվի նստես, հա, ու դա շատ տարբեր է։ Լիան, ամեն դեպքում ես որքան էլ շատ եմ սիրում քո ինստագրամյան փոքր սքեթչերը, դրանք, եթե մենք նայենք ինչ էին անում Ստայանովն ու Ալեինիկովը Գարադոկում ժամանակին, ահռելի աշխատանք է, ռեժիսորական, մոնտաժային, դերասանական, սցենարական, դու այդ ամենը համատեղում ես մեկ հոգու մեջ, դու ինքդ մտածում ես, գիշերը առնանում հղանում ես այդ գաղափարը, չգիտեմ, ծնվում է թզուկ մարան, տաքսի թզուկի մարան, սիրում եմ նրան, ինչ լավ կին է, համով բաներ ունի շատ, և կարող գիշերը չքնես, խնդրես, չգիտեմ, կողքի ընկեր բախումների ծնված փոքրիկ բաներն են, որոնք որ ես մեծ սիրով կիսում եմ բոլորի հետ։ Լիան, մի առիթով Նունե Եսայանի, երբ նկարում էիք ամուրջներում, շտով կլինի, Ավոն ամուսինը ասաց, չի կարելի շատ բացվել սոցկայքերով, դու դառնում ես խոցելի։ Այո։ Արդյոք այդպես է։ Մենք ընդհանրապես խոցելի ենք միշտ, մեզ խոցում են այնտեղից, որտեղից իրեն ձեռքը հասնում է, կոպիտ ասած,
Բայց հա, կարծում եմ, որ սոցցանցերում պիտի լինի նաև անձնական տարածք, որը չպիտի սոցցանցում այդպես Երևանի։ Իմ պարագայում ես մի սխալ գործեցի ու հետո այդ սխալը ինձ համար լավ դաս եղավ ու ես փակեցի այն բոլոր տարածքի անունները, մարդկանց, ում հետ ինձ հետո ցավացնում էին։ Իմ անձնական կյանքը փակեցի ամբողջապես, ընտանեկան ինչ-որ հարցեր փակեցի, որովհետև այն ինչ թանկ է, չեմ կարծում բոլորը պիտի տեսնեն։ Դե հա, որովհետև մենք վնասվում ենք հեշտությամբ, մենք նկատի ունեմ հանրային ավելի ակտիվ գործունեություն ծավալող մարդիկ, հա, այդտեղ պաշտպանիչ շերտերը տարբեր են։ Լիան, մեզ ողջունում են շատ տարբեր տեղերից, քեզ արդեն հրավիրում են Գյումրու դրամատիկական թատրոն, չգիտեմ հանդիսատեսն է հրավիրում թե ներսից, բայց շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Տա Թերեզան հարցում է Նազենին ինչու չի խաղում թատրոնում։ Այսօր իմ հյուրն է Լիանա Վանոյանը, իմ մասին հետո, մարա, գրող, նա է սկսվեց, գրում են Բելգիայից, գրում են Ռուսաստանից, գրում են տարբեր քաղաքներից, և խնդրում եմ անպայման գրեք հարցեր, ժողովուրդ, ձեզ ուզող հարցերը, Լիանան շատ ազնիվ է և անկեղծ է, և Լիան, բլոգերությունը, ինչ է դա? Բլոգերությունը ինձ համար իմ մասնագիտության փոքրիկ հավելվածն է։ Ինչ լավ բառ ասաց, իսկապես որ հավելված է։ Դու հետո ուսումնասիրեցիր բլոգերական արվեստի նրբությունները, թե ավտոմատ ուղղակի խորանալով ակամայից ստեղծում էր ինչ որ։ Ակամայից ստեղծում է, ես անկեղծ կլինեմ, ես երբևիցե չխորացա դիջիթալ աշխարհի մեջ, ինձ դա չի գրավում։ Ես այսօր հետաքրքիր հանդիպման էի 11 տարեկան երեխաների հետ, մինչև 30 տարեկան հյուրեր կային։ Եվ ես մինչև հիմա, և հետո էլ այդպես մտածել, որ լավ է թվային աշխարը, լավ է այդ ամբողջը, չգիտեմ տիրապետել, իմանալ, բայց ամեն ինչի հիմքում, եթե անկեղծությունն ու ազնվությունն է, քեզ այդ մնացած գործիքների հետ ծանոթանալ, պրոֆեսիոնալ մակարդակի, պետք չի այնքան ժամանակ, մինչև դու հասկանաս, որ այ ես գործիքը պիտի ծառայի սրան, իսկ իմ պարագայում ես այնքան այսպես ամբողջովին եմ ամեն ինչ անում, որ իմ մոտ ավտոմատ ստացվեց, այսինքն ես 4 տարի ազբավում եմ ես ամենով ու 4 տարվա մեջ ես ունեցա լսարան, որը որ մի գուցե թատրոնում աշխատելուց կամ այլ գործ ունենալուց չունենայի, այսինքն ինձ գործիկակազմը չկարողացա տիրապետել, հա ինչ-որ փոքրիկ բաներ սովորում ես, շուկան այնպիսին է, որ ցավոք սրտի վատ դասերով էլ է սովորեցնում, հա, որովհետև մեր հասարակությունը դեռ սովոր չի ես ամենին աշխատանք որպես վերաբերվել, ինչպես նաև աշխատանքին որպես աշխատանք վերաբերվել, այդ շատ կարևոր է, որովհետև իրենց համար այն ինչ որ դու անում ես ակնթարթի մեջ արագ, իրենք մտածում են, որ դա ինչ որ միտեղից քեզ երեկոյան այսպես բանը ծրարով բերում տալիս են, այդ ինֆորմացիան դու գնում տալիս ես, դրա հետևում ահռելի աշխատանք կա, եւ ես կարծում եմ, որ յուրաքանչյուրը պիտի գնահատի իր ռեսուրսը, ժամանակը, այդպես կոնկրետ, հա, գործեց, հա։ Լիան, մարդիկ մեղավոր չեն, որ չգիտեն ծավալը աշխատանքի, որը տեղի է ունենում կադրից դուրս, բայց միևնույն ժամանակ նրանք անընդհատ պահանջատեր են նոր բան ստանալու, հա, մի տեսակ վամպիրային ակտիվությամբ անընդհատ ուզում են նոր թարմարյուն, նոր ասելիք, նոր երևույթ, և այդ տեմպի մեջ ընկնելով հասկանում ես, որ ինչ-որ մի պահի սպառվում ես և ուզում ես կանգնել։ Շատ հաճախ է լինում այդպես։ Ոնց ես հետո քեզ նորից վերականգնում և վերսկսում։ Ինձ համար հետևյալ բանը կամ եզրույթը, որ խաղը շարունակվում է պարտություններով, գտածներով, կորցրածներով, ոչ ոք խաղը ստոպի վրա չի դրել, եւ ես կյանքը այդպես ոչ ոք չի գալիս այդպես դնում ստոպի վրա, ասում Լիանա հանգստացիր, Նազենը գիտես հանգստացիր, ոչ, այդտեղ այդպես է վազում ես մինչև վերջ, սա կոնկրետ վազք է, մինչև ֆինիշ, մինչև ֆինիշ, նայած թե այդ ֆինիշը դու մինչև երբ ես տեսնում, որովհետև հաճախ մեր կողքին տարիներ շարունակ վազողները իրենց ֆինիշը չեն տեսնում, դեռ շարունակում են վազել, որ ֆինիշը այն ինչ վաղուց արդեն վերջացել է։ Ոնց հասկանալ, որ դու վերջացել ես ու քո ֆինիշին էլ հասել ես, և այլևս չփորձես վերականգնել գոյություն չունեցող ինչ-որ բան։ Ես կարծում եմ դրա համար բարձր գիտակցական մակարդակ է նաև պետք, այս մեր ասպարեզը խայտառակությունը, ցավոք սրտի 70 տարեկանում պեպո խաղալ չի կարելի, այդ ֆինիշը պետք է գիտակցել, զգայական աշխարհով դու ավելի հասուն կարող ես լինել, քան այդ պեպոն, էլի, բայց երբ որ դու չունես, դու ունես մոլուցքը անընդհատ վազելու ու դու կորցնում ես շատ կարևոր բաներ վազքի ընթացքում, այնպես չի, որ վազքը հաղթանակի մասին է։ Իսկ բեմական պայմանականությունը, ինչու չի կարող Ռոմեոն լինել 40 տարեկան, ոչ թե 16? Եթե պայմանական է ներկայացումը, կարող է լինել, բայց եթե ուղիղ է և շատ գետնին կպած և Ռոմեոն խաղում է 75-ամյա զառամյալ մի ծերունի,
որը շատ դժվար է տեղաշարժվում, այդտեղ պայմանականությունը զիջում է ինչ-որ սխալ սերնդափոխության դեմ գնացող դերասանի։ Ես վերջերս ներկայացում նայեցի, վերջերս ասելով ինձ համար վերջերս 3 տարի առաջ, որտեղ մենք դրանից հետո չենք ապրել, ոնց որ ինձ համար վերջերս 3 տարի առաջ էր, ես ապուշ կտրեցի, այդ բառը շատ եմ սիրում, անկեղծ ապուշը կտրեցի։ Ինչ-ինչ ես նայել։ Երբ որ Շավերդյան Վահեին իմ կուրսխեկին ասում է, «Վես ինչ, ես կարող եմ Ջուլիետ լինել», ինքը ասում էր՝ «Մի պարագայում լանա, եթե Ռոմեոն էլ լինի պայմանական, բայց եթե դու կլասիկ ներկայացման մեջ, ես քո կլոր ֆորմաներով, որ պատտվում ես ամեն ինչ ընկնում ա, գազ լինես Ջուլիետ, դա մինիմում աղջիկ ծիծաղելի կլինի»։ Իմ կուրսխեկը թույլ տվեց պայմանականություն մեր կուրսում, հետո մեր ներկայացումների մեջ, բայց բոլորը չեն, որ Շավերդյան Վահեին։ Եվ ընդհանրապես կյանքում, և այնքան հրաշալի է, կյանքը տես ֆինիշներ ունենում ա գործի բերումով, բայց ընդհանուր առմամբ ֆինիշը, մենք համարում ենք մահը, չէ՞, բայց դա շատ պայմանական ֆինիշը։ Ես չեմ համարում ֆիզիկական մահը։ Ես չեմ համարում։ Ավարտը երևի մարդու հոգեկան աճ չունենալն է, իսկ մահից հետո այդ հոգին արդեն այնքան ազատ է, որ մենք չենք որոշողը նրա մահը, իսկ հոգին անմահ է։ Եվ կարծում եմ արվեստագետի պարագային իր թողած հետքը երբևէ թույլ չի տա ունենալ ֆինիշ, ավարտ։ Եթե իհարկե բախտը բերել է, եթե իհարկե իր տաղանդը եւ աշխատասիրությունը բավարարել են, եթե ծնվել է ճիշտ տեղում եւ ճիշտ ժամանակին, շատ կարեւոր է։ Լիան, դու արդյոք քո կարծիքով ծնվել ես ճիշտ տեղում ու ճիշտ ժամանակին, թե կարող է եւ կարող էր այլ կերպ ընթանալ, եթե դու ենթադրենք ծնվեիր Իտալիայում։ Չէ, ես շատ ճիշտ ժամանակին եմ ծնվել ու շատ ճիշտ վայրում եմ ծնվել։ Իտալիայում եթե ծնվեի, չգիտեմ, այդ կոմֆորտ զոնայում ոնց կապրեի։ Եթե մի քիչ ավելի շուտ ծնվեիր, կարող է Ալմոդովարը քեզ նկարեր ու դու լինեիր նրա սիրելի դերասանուհին ու այն կերպարային իր հետաքրքիր տպեր ունի, չէ՞։ Շատ, բայց ոչինչ, ես ծնվել եմ հիմա Հայաստանում ու ես այնքան շնորհակալ եմ ժամանակահատվածին։ Մի գուցե ժամանակահատվածը եւ հիմա այս կատարվող աղետը հանդիսանալու է շատ լուրջ շարժարիտ, որ ես լավ երեխաներ դաստիարակեմ, դրա համար ճիշտ եմ ծնվել, լավ արժեքներ տալու համար։ Մի թեթև բանի մեջ ծնվեի, ոչինչ չհասկանայի, չհասկանա իրական սերը ինչ է։ Ես չգիտեմ ինչպեսի սերունդ ինձ այնց հետո կթողնայի, այ հիմա գիտեմ։ Լիան, մենք շատ ենք արտաքին աշխարհի նկատմամբ թերահավատությամբ լցված, նրանց արժեքային համակարգի հետ կապված, բայց քո նշած վերջին 3 տարիները գոռում են հակառակի մասին։ Նաև անշուշտ մենք ունենք հիանալի անհատներ անկախ ոլորտից, մասնագիտությունից, որոնք պահում են, ատամներով են պահում այդ արժեքային համակարգը ու հայկականության որակը։ Եվ կան շատ մարդիկ, չեմ ասի բոլորը, շատ մարդիկ, որոնք ընդհանրապես չունեն արժեքային համակարգ, ընդհանրապես լրիվ ուրիշ բանի մասին են, մակերեսային ավելի ուրիշ բանի, լավ, կարող մակերեսային չէ, բայց ուրիշ բանի մասին։ Հիմա դու ասում ես, եթե ուրիշ տեղ լիներ, ես այդ սերը չէի իմանա ինչ արժեքային համակարգ թողնել իմ երեխաներին, իմ ապագա սերուններին։ Արդյոք դա երկրից է կամ վայրից է, թե այդ անհատից է ու նրա անհատից էլ է, բայց երկրի ազդակները ազդում են նազանի։ Ես Իտալիայում հանգիստ եմ, ինձ դուր չի գալիս դա։ Շատ ահավոր բան եմ ասում։ Չէ, խորը բան ես ասում։ Էդ էն է, որ մեր սիրելի հայրենակիցները հաճախ գալիս են Հայաստան իրենց բաժին անհանգստությունն ու ապրումները ունենալու, որ ապրում են միևնույն է Հայաստանում, որովհետև քո ասած չեն ուզում էլի կորցնել զարկերակը։ Հա, ես չեմ կարող, ես հանգիստ եմ այնտեղ, Իտալիան ինքը գեղեցիկ է, վիզուալ է ամեն ինչ։ Ես միշտ ասում եմ, Իտալիան փառահեղ երկիր է աչքերի համար, իսկ Հայաստանը հոգու երկիր է, դրա համար էլ աննկատ եմ մնում, ցավոք սրտի, շատ դաժան է, բայց այդպես է։ Աննկատ եմ մնում։ Հա, իրան իր ժողովրդի աչքից միշտ իր ցավով բանով աննկատ եմ մնում, իրան տեսնում են մարդիկ, ովքեր ուզում են տեսնել։ Ապրում է, հասարակությունը ապրում է իր կյանքով, չնկատելով ոնց հայրը հողը մեռնում է, շատ դժվար է։ Դու պիտի լսես այդ ձայնը, հիմա կասեն չէ պաթոս բան, սկսեցին այսպես խոսել, բայց երբ որ դու նայում ես քո հողին, դու մոտավորապես գիտակցում ես այս ինչի մեջ ես դու, հատու շենքերի նայում ես շատ անտարբեր քարից, բայց դու նայում ես հողին, դու հասկանում ես, որ չէ, շատ շատ լուրջ է մեր վիճակը։ Իսկ Հայաստանը պիտի, Հայաստանին ոչ թե պետք է սիրել, Հայաստանին պետք է ոչ միայն սիրել, խնամել, որովհետև ես կարծում եմ, որ երբ որ մեր մայրը հիվանդ է, մենք իրան չենք անտեսում,
Իսկ այդ գիտակցումը, որ քո հողը քո մայրն է, շատ քիչ մարդակրում, որովհետև պատասխանատվությունից փախնելու լավագույն տարբերակներ են ընտրել աշխարհի քաղաքացի լինելու։ Իսկ նորմալ չի, որ մարդը հոգնում է ինչ-որ մի պահի անընդհատ նույն բանի համար պայքարելուց, և վերջում դրա, չեմ էլ ասի, շնորհակալության փոխարեն ակացի ստանալով։ Մեկ նվիրյալներ կան, որոնք հոգնում են, իրենց խոսք են տալիս գիշերը, որ վերջ առավոտ արթնանում են, նույնն են անում։ Այդ նույն բանն է, որ ես ամեն օր տունը փոշեկուլով մաքրում եմ, դե ամեն օր կեղտոտվում է, չէ՞։ Ես բողոքում եմ, ինձ աշխարհի վերջին բառերն եմ ասում, բայց հաջորդ օրը էլ մաքրում եմ, որովհետև ես հասկանում եմ, եթե ես երկար չմաքրեմ, դա մի չգիտեմ ինչի ա վերածվելու։ Իսկ երկիրը խնամքի կարիք ունի, ու խնամողները ցավոք սրտի էլի անհատներն են։ Անտուան դե Սենտ-Էքզյուպերին փոքրիկ իշխանի շուրթերով ասում էր, ես ամեն օր կարգի եմ բերում իմ մոլորակը։ Այո։ Ես մի օր գրեցի դրա մասին, որ ես կուզեի մենք կարողանայինք ստեղծել այնպիսի կախարդական փայտիկ կամ ավել, որով կարողանայինք կարգի բերել ամբողջական մոլորակը, մեր Հայաստան մոլորակը, հետևաբար ավելի մեծանալով նաև աշխարհը, ինչու ոչ։ Քեզ շատ են ողջունում, շատ։ Մերսի բոլորին։ Թերեզա Պահլևանյանը հարցում է, ես Լիանայի դասախոսն եմ եղել, ճիշտ հասկացա, ցավոք ոչ, ես շատ կուզեի Լիանայի պես լավ ուսանողներ ունենալ, թեև հիանալի ուսանողներ եմ ունեցել։ Լիանը սովորում էր զուգահեռ կուրսում, իմ ուսանողների հետ զուգահեռ կուրսում, և երբեմն գալիս էր դասերին ու շատ տարբեր էր այն ժամանակ, բայց էներգիան անսպառ էր, ուներ այնպիսի էներգիա, որը վստահ դուք տեսնում եք նրա բոլոր սքեչերում, բոլոր ստեղծագործություններում, ու հա, այդ Կարլյան։ Ու այն ժամանակ երևում էր, որ դու մտածում ես տարբեր ու շատ ճակատային, երբեմն էսպես ուղիղ, ու դու չէիր ամաչում, վախենում մարդուն ասելուց ու պատմելուց քո ապրումներից, իսկ հիմա երբեմն քեզ խմբագրում ես։ Հա, խմբագրում եմ, որովհետև պատասխանատվությունը մի փոքր իմ զգացածը դիմացինի հետ կիսելու այլ է։ Ես զգում եմ, բայց ես գիտակցում եմ, որ դիմացինս կարող է ինձ նման մտածել, բայց չզգալ, ես չեմ ուզում նրան այդ ուղուց շեղել, ես ուզում եմ մարդը զգա այն, ինչ որ ինքը ուզում է։ Հարց Արուս Դաշյանից, եթե ունենայիք հնարավորություն, որ համաշխարային դերասանի կամ դերասանու հետ կուզեիք խաղալ։ Կուզեի սուպերմարկետ գնալ Ալպաչինոյի հետ, չէի ուզի խաղալ։ Ինչի սուպերմարկետ, այ բալա։ Երկար ժամանակ կտևեր, կասեմ հերթ կլիներ, երկար կմնայինք իրար հետ։ Էդ են սերիայից, հա, որ պարկում ես գիշերներ, ասում ես, կուզեի ես ինչը լինեի։ Ու կուզեի ինքը այնպիսի սուպերմարկետ ինձ տաներ, որտեղ միշտ կասեմ հերթեր։ Ու ինքը երկար ինձ ասել, Լիանա, ես ասեի, օգնելի։ Չէ, դե գիտեք, տղամարդիկ կան աշխարհում, այդպես դերասաններ, որոնց ես տեսնելուց ամաչում եմ նույնիսկ էկրանից այն կողմ։ Եվ այդ մարդը այդ մարդկանցից է, ես օգնաց եմ, սիրում եմ իրան, այ։ Որ դերով ես Ալպաչինոին այդպես դրոշմել քո սրտով։ Կրիմինալ։ Կրիմինալ, դիա, ու ինչ ու մենք դակցնում։ Չէ, առաջինը եղել է Godfather-ն էր։ Այն, որ չթարթող հայացքով նայում այն աղջիկան։ Եվ ասեմ ավելի խայտառակ մի բան, ես միշտ փորձում եմ փողոցում գտնել իր աչքերի նման աչքեր, եւ այդպես նա ես հերվից ֆիքսել բան։ Սիրում եմ այդ տղամարդուն, այ իր արդեն, չգիտեմ, մայրամուտին, ես սիրահարված եմ նրան։ Եթե լսում ես Ալպաչինոյին, ես համոզված եմ, որ դու նայում ես պոդքասթները, հիշիր։ Լյան, իսկ դու սիրում ես Ալպաչինոյին, թե այն կերպար եւ այն կերպարները, որոնցով նա կերտել է իր ներկայությունը մեզ համար։ Իրեն, որովհետև ինքը չէր կարող դատարկ լինել, այդպես։ Ինչ գիտես, դու գոնե գիտես, որ լրիվ ուրիշ բան կարող է խաղալ դերասանը։ Չգիտեմ, համեն այն դեպս, կուզեի այդ տղամարդու ներկայությունը սուպերմարկետում զգան։ Լավ, հասկացան, չեմ բանանում։ Մենք է դիկաբրյոյին, եթե կարելի է։ Գուժ Արությունյանն ասում է, Լիանա սիրով լծված է։ Այո, կարծում եմ։ Գուժ ջան, շնորհակալ եմ։ Добрый вечер, дорогие мои, вот и встретились. Моя Лиана, вопрос устами на Зени. Дорогая Лиана, если бы вы были министром образования, что бы вы вернули в ценность нашего образования? Лиана Севиян. Спасибо, Лианочка, шнуракалем. Եթե դու լինեիր կրթության, գիտության, տարբեր տարերով նախարարության նախարարը, ինչ կփոխեիր, եթե լուրջ, ինչ կփոխեիր մեր կրթական ցենզի մեջ? Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Հետ կբերեի երկու շատ կարևոր առարկա, որը պիտի դուրս մղվեր, չգիտեմ ինչի, հայ եկեղեցու պատմություն, հայոց պատմություն, եւ կբերեի շատ մի կարևոր բան, իմ, չգիտեմ, դա երեխաներին կսովորեցնեի ընկալել ինչ է նշանակում պարտություն ու չփախնել դրանից, պատմության բոլոր պարտություններին նայել բաց ճակատով, որ գտնենք ինչի ենք մենք նույն տեղը վերադառնում, իսկ մեզ համար կարևոր է մեր լեզուն, մեր հավատքը
եւ մեր պատմությունը, մնացածը կարող է երեխան սովորել նաեւ այսօր սոցցանցերից։ Իսկ մենք ինչ ենք անում, ենք անում ենք պատմություն, եկեղեցու պատմություն եւ թողնում ենք, որ երեխան սովորի այն, ինչ որ հետո իրեն ավելի կառավարել է դարձնելու։ Ես իհարկե շատ կուզեի, որ մաթեմատիկական ու հաստատուն գիտությունները շատ որովհետև ես կարծում եմ դու շատ լավ տիրապետում ես դրանց եւ ես եթե ես խոսեմ մաթեմատիկայից իմ ուսուցչուհին ես չգիտեմ եթե ինքը ինչպես է լավ է հայրս մայրս իմ ամբողջ ազգը կասի որ այո ես մաթեմատիկայից այնպիսին եմ ինչպիսին երբ որ փայտից դրանը թակում են բայց ցավոք ես չեմ ունեցել սեր այդ առարկայի նկատմամբ բայց կարծում եմ որ դա շատ կարևոր է ես հիշում եմ որ մի անգամ քարակուսի հավասարումը ոչ մի կերպ չէի ընկալում հիմա կներեք չէի ընկալում դե փոքր էի ու մայրս որը հայոց լեզվի եւ գրականության շշմելու մասնագետ էր զարմանալի ձևով այնպես բացատրեց որ դա դարձավ իմ ամենասիրելի էտապը մաթեմատիկայի բայց բանասեր էր մայրս շշմելու մաթեմ իմացող Ես ենթադրում եմ, որ մեր հումանիտար ուղղության մարդիկ իսկապես մեծ կորուստ ունեն մաթեմ չիմանալով, այնպես որ երեխեք ջան դպրոցում շատ սովորեք, այդ իմ մեր թուլությունն է եղել ու պետք է լրացնել։ Լիան, այստեղ մի տղա մի մարդ հարցնում է, որ օրեր առաջ մի հետևորդ ձեր ստորիում դու ելույթ ես ունեցել, բարկացած, որովհետև նա իրեն թույլ է տվել հարցրել, դուք հեռացրել եք ձեր ստամոքսը, եւ ասում է, այո, հարցը անհեթեթ էր, բայց արժեր արդյոք այդքան կոշտ պատասխանել։ Ես չեմ նայել ստորին ու չգիտեմ ինչպես է ձևակերպվել հարցը, որը քեզ վրթովեցրել է, բայց կուզեմ խոսել սրա մասին։ Եթե օրինակ, բոլորը բարկանում են, բոլորին ամեն ինչ կարելի է։ Դու միշտ խաղաղ ես, բայց մի պահ որ բարկացար, այդ չի կարելի։ Հա։ Նախ ես բացարձակ չեմ բարկացել։ Հետևորդը բաց է թողել ստորին, ինձ գրել էին Լանա ջան, ես կարդում եմ, այսքը կարդում եմ նամակը մոտավորապես ինտոնացիա պատկերացնելու։ Լանա ջան, դուք ձեր դամոքսը հերացրել եք, ես դրանից առաջ արել եմ ստորի, որ բարիատրիկ վիրահատություն է կատարվել։ Ստամոքս հերաց, դուք հերացրել եք ձեր ստամոքսը, ասում այո, տեղը տեղադրել եմ երկու կոնդիցիոներ եւ երկու տելևիզոր, բոլոր ալիքները բռնում են։ Եթե ես, եթե չկա ցուցում, այսինքն բարիատրիկ վիրահատություն, ստամոքսի երկայնակի մասնահատում, որը թույլ է տալիս բուժել ճարպակալումը, մարմնի ինդեքսին համապատասխան, այդքանը որ բացատրում ես 5 րոպե հետո, միքին գրում է, դուք հերացրել եք։ Ես վաղուց այն ինչ ինձ պետք չի հերացրել եմ, ընդհուպ մինչև ուղեղը։ Եվ անջատել եմ բոլոր տեսակի նյարդերը։ Եվ սարդ պատասխան, կարող է լինել այնքան հարցերում, որ ես ուղակի լուր անցել եմ։ Լիան, բայց նորմալ է, չէ՞, որ մարդը բարիատրիկ կարող կատաղել։ Ինչա դրա անունը։ Բարիատրիկ վիրահատությունից հետո դուք 6 ամիս սոված մնաք, չեք կատաղի։ Հետաքրքիր մի հարց կտակե։ Ամբողջ օրը ես, գիտեք ինձ հեշտ է, հա, ուտելիքներին այդպես թախծոտ աչքերով նայել, մի օր է կատաղել եմ, ոչինչ։ Շնորհակալություն։ Լիան, բայց հիմա չես ուտում։ Ցանկությունը միշտ կա, բայց ցանկություն չի արդարացնում հնարավորությունները ցավոք սրտի։ Այդպես մեկ բլինչիկ ուտելուց հետո այդպես ես երջանիկ կին եմ համարում։ Իսկ երբ հետ կգա Հույսանք։ Նայես սկսվեց վեր, բրավ, նորմալ հաղորդում։ Հույսանք երբ եք, որովհետև եթե հետ կգա Նազենի, մենք կունենանք նոր հաղորդում, բարիատրիկ վիրահատությունից հետո Լանա Մանուանի կյանքը, եւ ես կնեմ 6 օդորի process մի կերպ։ Ոչ, կարծում եմ հետ կգա, բայց ես գոհ եմ։ Բա թափեցի ինձ։ Ինքը անգույ է։ Դե լավ, ոչ լացում։ Գոհ եմ։ Լիան, քո ամբողջ համը քո ամեն ինչի մեջ է։ Լինես դու շատ նիհար, լինես ոչ այդքան, լինես հոգնած թե շատ հանգստացած, գեղեցիկ մազերով ըստ քո որոշման թե մի քիչ թափթփված, ամեն ձևի համով ես դու։ Այդ սահման չունի։ Բայց առաջնային առողջականներ հարցը, թե դու ուզում ես ամեն դեպքում արտաքին փոփոխություններ ունենալ։ Առաջնային առողջականներ ես հոգնել եի, դու շատ ավ տեղյակ ես իմ դեղերի քանակից։ Ես հոգնել եի։ Ոչ թե հոգնել է իմ կյանքից, ես հոգնել եմ երբ անդեղ խմելուց եւ պատասխան չունենալուց։ Ինչի համար։ Հիմա ես ունեմ խնդիր, որը ինչ որ մի սխալ բժշկի պատճառով առաջացած խնդիր է 7 տարի պատմություն ունեցող, որ ինչ որ մի բժիշկ, ինչ որ հաստատությունում սխալվել, խառնել է իմ եւ ինչ որ մի աղջկա անալիզներ, նշանակել է ինձ հակառակ հորմոն։ Ես խմել եմ 4 ամիս, ավելացել եմ 17 կիլոգրամ, հետո գնացել եմ շնորհակալություն հայտնելով մեր
Տիկին Խաչանուշին ու Շաքեին, իրանք ինձ հետ են բերել կյանք, եւ ես հասկացա, որ ինձ կամ պետք է ցուցումով գնալ, որովհետեւ ես չունեի բացարձակ շարժ առիթ, հասկանում ես, ես արդեն այն փուլում էի, որ մտածում էի, որ ինձ չի օգնի, ես 5 կիլոգրամ կնի, հարամ ու իմ կյանքը չփոխվի, բայց ես ունեցա, հիմա կարող է բոլորի համար դա թվա ինչ-որ երկնային ինչ-որ բան, ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում, սուրճս վերցրեցի, դուրս եկա բալկոն, որպեսզի խմեմ ու իմ գլխի մեջ մի բան ձայներ, որ գնա եւ արա։ Եվ շատ ոչ ադեկվատ խոսակցություններ, որովհետեւ ես խոսում էի, ես ասացի, ինչը։ Ասաց վերջացավ։ Ավելորդ քաշը դա մեղք է։ Ու ես շատ հիմա միստիկ բան եմ պատմում, ասում, այսինքն, ասում, դու քո հետևից ինչ-որ մեկ այլ մարդու ես քաշ տալիս։ Ու ես այդ մտքով եմ եկել Հայաստան, ես եկել եմ, մենք գործեր ունեինք, ասել եմ ներողություն եմ խնդրում, բոլորը հեռացնել գործերը, ես գնում եմ հիվանդանոց, ինձ Տիկին Խաչանուշը ձեռքից սբռնեց, տարավ հիվանդանոց, բժիշկը նայեց ինձ, ասաց, որ ցուցում կա, առանց նայելու, թե ես ինչ պատկեր ունեմ, ասաց, Լիաննա ջան, սա նորմալ չի, հետո եկավ այդ անալիզների պատասխանը, եւ ինձ ասացին, որ քեզ ոչ թե պետք է, ես անհրաժեշտ է եւ շտապ, բայց հետո հաճելի է, երբ որ դու հասկանում ես, որ վայ, փաստորեն այսպես էլ է լինում, այնպես չի, որ ես գնացի, որ դառնամ Քեյթ Մոս, ի վերջո ես չէի դառնալու։ Շիրակի մարզը երբեք թույլ չէր տալ, որ Քեյթ Մոս լինեի Հոլիվուդում, բայց ամենայն դեպս իմ բժիշկը կարողացավ ինձ հետ բերել, եւ ես շատ շնորհակալ եմ նրան, շատ։ Քեզ ջերմորեն բարևում են Վարդենիսից, շատ ուրախ են տեսնելու ոդկաստում, շնորհակալ եմ Խաչիկ ջան, ինչ լավ համարցակ տղաներ են, բոլորը քեզ գրում են, ինձ դա դուր է գալիս։ Կարինեն ասում է, ես էլ եմ ուզում գնալ Սիցիլիա, տեսնել ֆիլմը, որտեղ է նկարված, ես գնացել եմ, տեսել եմ, ընտիրա, բայց ֆիլմը նայեք, լրի ուրիշ աշխարհ է, իսկապես, ինչի ընկեր աղունին էլ չենք տես, ուր է մեր ընկեր աղունը, վաղոց եմ այսօր կնկարեմ, ուղղակի ժամանակի առումով, ես իրականում մի բան ասեմ, ուզում եմ ասեմ ու ամաչում, շատ եմ ամաչում, որ ես գեներատոր չեմ, անկեղծ եմ ասում, ինձ գրում են, Լիաննա ջան, իսկ վաղն է կնկարեք, ասում եմ երեխեք, դա իսկապես ինձ հասցնում է մի հատ ուրիշ աշխարհ ու հետաբերում։ Ընկեր աղուն նկարելու համար ես պիտի ունենամ ինձ համար թերևս մի հատ ծիծաղելի բան, իմ բոլոր վիդեոները նկարվում են հենց այդպես, ես ինձ ծիծաղ է պարգևում Մարայի այդ հիմար եւ խորամանկ եւ այդ կնոջ կերպարը, ես դրա համար եմ նկարում։ Մարայիս բան չասես, դասական կին է ու շատ եմ սիրում իրան, ազնվորեն խաղում է ու ազնվորեն ապրում է այդ երկակի կյանքը։ Իմ կյանքում տեսած լավագույն սիրուհին է, որ շատ ազնիվ է, այդքան ազնիվ սիրուհի չի կարելի լինել, գիտեք, անկեղծ եկեք, գիտեք, հասկանանք, ազնիվ սիրուհի։ Լիաննա, այսինքն քո կերպարները սկսում են ինչ-որ մի պահից ապրել առանձին կյանքով, ճիշտ եմ հասկանում։ Միշտ ինձ նույնիսկ թվում է, որ երբ որ ես տան չեմ, իրանք տանում անեն գալիս, իհարկե այդ արդեն երևի կարծում հոգեբանական լուրջ խնդիր է ինձ մոտ, որ ես ինձ զանգում են գովազդի համար, ասում են, Լիաննա ջան, ողջույն, մենք գովազդ ենք ուզում, ասում եմ, Մարան կարող է անել, ու ես մտածում եմ, գովազդատուն հիմա չի մտածում, ես աղջիկը գիժա է, չէ, որովհետև իրենք գիտեն քեզ ու կերպարների, կամ Հրոն չի կարող անել, բերքներ դուք եք, չէ, անում, ասում եմ, այո, Հրոն ինչ ակտիվ է վերջերս, շատ ընդհանրապես ակտիվ կին է, Նազիկին ոչ մի կերպ, այդ ինչ անուն ես դրել է, դրել է, չգիտեմ, ես հարևան ունեինք այդպեսի, իրանք երկրաշարժից հետո էին տեղափոխվել, ինձ շատ անուշ աղջիկ էր, փոքր, ինձ այնպես փոքր էր ու ինքը միշտ հարցեր էր տալիս, նույնիսկ այն պարզ բանի մեջ հարցեր տալիս, ես հիշեցի իր անունը, ի վերջո մեր իմ կերպաների 90%-ը կրում են մեր հարևանների անունները, ինչի համար եթե ես ողջ եւ առողջ եմ, շնորհակալ եմ հայտնում, որովհետեւ շնորհակալություն եմ հայտնում, որ իրանք ինձ չեն սպանել, իսկ Մարան իրականում ունի իր կերպարը, ցավոք չէ, ես ուղղակի չեմ կարող այդ հարաբերակը, ես լուսանկարը տեսել եմ, այստեղ Արմենուհի Մարտիրոսյանը խնդրում է, որպեսզի ես փոխանցեմ Լիաննային, սիրով հաղորդում եմ, որ շատ սիրուն ծիծաղ ունի, խենթանում եմ իր համար որպես դերասանուհի, այնքան լավ բաներ են գրում, այնքան լավ բաներ, ուղղակի չեմ հասցնում ամբողջը կարդալ, Լիաննա ջան, բալիկս 1 տարեկան է, երբ միացնում եմ Հայատ Project-ի երկը ձեր հատվածը, նայում եմ պարելով, նայում եմ պարելով, փախչում, սիրում եք ձեզ շատ, կներեք, տրանսլիտով է, դրա համար եմ դժվարանում, բայց գրեք, ոչինչ, ակտիվ եղեք, կարևորը գրեք, ուզում եմ ասել, խնդրում եմ հիշեք, որ YouTube-յան այս ալիքը գոյություն ունի առաջին հերթին ու հիմնականում ձեզ համար ու ցավոք սրտի շարունակվելու է միայն ձեզնով, donate, կարող եք մասնակցել մեր հաղորդումների շարունակությանը,
Եվ եթե ուզում եք, որպեսզի մենք ընդհանրապես շարունակենք գոյություն ունենալ, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք լայքի կոճակը եւ արեք donate alert-ի միջոցով։ Հղումները նկարագրության դաշտում են եւ մեկնաբանություններ թողելիս դուք վստահ կտեսնեք։ Էս էստեղ։ Իմ այսօրվա հյուրն է դերասանուհի Լիանա Վանոյան։ Լիան, հարց կար, ինչ ենք սպասում ապագայում, ինչ նոր նախագծեր ունես։ Ո, մի քանի օրից նկարահանման եմ Հայատ project-ի, չգիտեմ կարելի ասել թե չէ, արդեն ասացի։ Հետաքրքիր տեսահոլովա կա գալիս։ Չէ, չես ասել։ Արդեն հենց նոր ասացի։ Հա, հենց նոր, բայց ու եթերում եք զարա գասացի։ Ռուփ, բայկնեք։ Պիտի ճասեի։ Չէ, ինչի՞ չա։ Նկարահանման եմ ամս 27-ին։ Հետաքրքիր է։ Մի նոր կերպար է։ Դու ես օրինել էլի։ Չէ, ես չէ, այդպես մի քանի բան առաջարկել ենք իրար, գտել ենք ինչ-որ մի բան, բայց վերջնականում մի բան ասեմ, երբևիցե ոչ մի կերպար մենք նախորդ չենք մտածում։ Ես ասում եմ այնտեղ, ես միշտ ասում եմ, եթե ես ռայդեր ունենամ, դրա մեջ պիտի լինի ուղղակի լավ տրամադրություն։ Բերեք ինձ երկու բաժակ լավ տրամադրություն, չախոբիլի եւ ընդհանրը փափուկաթոռ եւ լուրջ եմ ասում։ Ես որ շատ հայտնի դեմք դառնամ, խայտարակ ռայդեր եմ գրելու։ Օրինակ Դե չախոբիլին հասկացանք էլ։ Ինչպես բան որ չկարողանան գտնեն։ Ալպաչինոին։ Ալպաչինոին, սուպերմարկետը նույն, կասիրշային, որը որ երկար պիտի սպասարկի, որ ես նրա հետ երկար մնամ։ Չախոբիլին ան, ես չեմ կարող ուտել, բայց կարող եմ չէ՞ երազել։ Դա, դա սոխովներ։ Հո։ Է։ Օքեյ։ Նաս, մամա, սոխ, սոխ։ Հա, լավ։ Մամա շատ համով ասարկում, մամաս չի կարող ես հաղորդում նայել, ինքան շնորհակալ եմ տեխնիկային այդ առումով, որտեղ ինքը այնպեսի արծեր կգրեր, որ մենք հայտարարք կլինեինք։ Լիան, իմ առաջին գրեհկական ծիծաղը, որովհետև անհնարին էր նորմալ խմբագրական ծիծաղել ու մարդ մնալ, Լիանայի պատմություններ մամայի մասին, ալոենի հետ կապչեմ, աշվում եմ ալոենի մասին պատմություն։ Իդեպ դա աշխարհի ամենահետաքրքիր լայֆհակն է, որը որ վերջերս քուրիկը զանգեց, ասաց, որ մենք մամայի վրա ծիծաղում էինք, իսկ մեզ մեր տեղը, որտեղ որ իրան գնում են բժշկի, ալոե վերա են նշանակել։ Ասում եմ, մայրդ նույնիսկ այդ տեղը հասել։ Մայրիկիս համար յուրաքանչյուր հարց, քաղաքական, աշխարհակաղաքական, գեոպոլիտիկ, չգիտեմ, հոգեբանական, ամեն ինչ բուժվում է ալոե վերայի շնորհիվ։ Եթե նույնիսկ ես զանգեմ, ասեմ, մամա, գիտես, ես բաժանվել եմ իմ սիրելի տղամարդուց, նա ասի, որ ալոե վերա, ծամիր, անպայման։ Բայց մամայի նման ասա։ Ծամը, թակը։ Հասկացա։ Եվ այդ այնքան ճիշտ էմոցիոնալ ֆոնը։ Ծամը թքե։ Գրեք, եթե օգնի բոլորիդ, գրեք, մամաս կբացի արդեն իր մարաֆոնը ծամեր թքելու։ Մեզ նորից գրում են, նորից միանում են տարբեր երկրներից, քեզ շատ սիրում են, հերթով կարդում եմ, ես մեռա ուտելիքին թաղծոտ աչքերով նայել։ Դա նույնն է գրել Հովսեփյան, որ թաղծոտ աչքերով նայել։ Լիան, ստենդափ Ասում են ուր է ստենդափը, ինչու՞ չկա։ Իմ ստենդափը պիտի մամաս ասի այո կամ ոչ։ Ինչի՞։ Իրա մասին շատ կա։ Ամբողջ իրա մասինը։ Եվ հետո ոչ մի հորինվածք չկա բացարձակ։ Խնդրում եմ, արի խնդրենք մայրիկիդ, որ ասի այո։ Այո։ Այո, Սիլվա, այո։ Ուզում եմ մի հետաքրքիր փոքրիկ դրվակ պատմել մայրիկից, ես կարծում եմ շատ հետաքրքիր կլինի։ Արի մաղթենք հայրիկին առողջություն։ Հա, վաղը։ Մենք շատ կարևոր բանի ենք։ Միասին գնալու ու ես համոզված եմ, որ ինքը լավ է լինելը, որովհետև այլ տարբերակ ուղղակի չունի, ինչպես չուներ այլ տարբերակ տղա ունենալու, այդպես էլ այլ տարբերակ չունի վայ լինելու։ Այդ պիտի պատմես դու։ Դե հա 4 անգամ սխալվել է տղամարդը, ինչ հիմա ինչ խայտարակենք ամբողջ ազգի ներկայությամբ։ Ուրեմն իմ մեծ քույրիկիս ծնունդը նույն օրն է, մարտի 8-ին, եւ ամեն ամսի 8-ին, չգիտեմ ինչպես է պատահել, որ մեր տանը ծնունդ կա, այսինքն մեկը երկուսով մարտի 8-ին են, մեկը սեպտեմբերի 8-ին, մեկը հոկտեմբերի 8-ին եւ հայրս ապրիլի 8-ին եւ մայրս որպես, չգիտեմ, ներկայացուցիչ, հա, կանանց ներկայացուցիչ նոյեմբերի 20-ին ընդհանրապես կապ չունենալով եւ կրիչ ամսի 8-երի համար։ Ինչևէ, հայրս միշտ բաղձել է այդպես ունենալ տղա, բայց աստված չի բաղձել։ Եվ նրան անդադար աղջիկի ուղարկել, անդադար 3 անգամ ուղարկել եմ, մտածել եմ, որ այս մարդը չի շարունակի ի վերջո։ 4-րդ անգամ ինքը համոզված, գրեթե համոզված, 93 թիվ, խայտարակ վիճակ, ինչ որ լույս չկա, ցուրտ, չգիտեմ, ես չեմ եղել, դուք կիմանաք։ Մամաս գնում է արդեն, որպեսզի ես ծնվեմ, պապաս իր ընկերների հետ շատ վստահ, որ գնում ենք ես տղա եմ ունենալու, նույնիսկ մեխակներ է գտնում այդ ցրտին, 7 մեխակ կարծում եմ, ինչքան հիշում եմ։ Գնում են ծննդատուն, ինչ որ վրացի բժիշկ, ես ծնվում եմ խեղդված, մի կերպ հետ աբերում, մայրս այդտեղ ժամանակ չի կորցնում, մի հետաքրքիր հումոր է անում, սատիրա, հա, այնպես վախենալու հումոր, ասում է՝ դու խեղդված ծնվար։
Ասում հետո այդ բժիշկը զարգի էր գլան ճանկում էր, գիտքսեմ մի տանջեք, ես 3 աղջիկ ունեմ։ Ասումքն ասում եմ դու օքեյ էր նրա հետ, որ ինձ հետ չբերեին, ես ձյուկ 4-ը չլնեի։ Ասում այդ բժիշկն էս ավ ինչ կսեզ լնա, ինչ սիրունը, բայց վրացի է բժիշկը, հիշի, ես չգիտեմ ոնց այն քայրեն ասա, ինչ կսեզ լնա, ինչ սիրունը։ Ի վերջո այդ կինը պայքարում է, ես հետ եմ գալիս, այդ կինը դե ուրախությամբ, որ ի վերջո կյանք է փրկվել, դուրս է գալիս մտածելով, որ հայրը պիտի մատաղ անի ինչ որ ուրախությունից, ասում է կմոտենակ, հայրս ինչ որ շատ այսպես զորո եկեցվածքով առաջակայլիս, ասում է շնորհավորում, դուք աղջիկ եք ունեցել, փլուզում ամբողջ ներկայացման, նա տալիս այդ ծաղիկները, ասում է, որ կասես տուն չգա մամայիս, և հեռանում անդարձ, մամաս մնում է ինձ հետ, այդ հիվանված, կալիս են բարեկամները բնականաբար տանում են, և 7 օր, 7 գիշեր իմ հայրը սքի մեջ, որ ինչպես կարող էիր դու ինձ խաբել, ասում եմ, մամ, դու իրան ասել էիր, որ տղա էր ունենալու, ասում է, չէ, ասում եմ, բայց ինքը քո հնարավորություններին տեղյակ չէր, այսինքն դուք 4 անգամ, 3 անգամ աղջիկ էիք ունեցել, հիմա հարցս հետևյալն է, լյան չէ, վախենում եմ շնչել, հարցդ գոհ եք ինձ, այսինքն ծնողներից միշտ հարցնում, լավ է, ձեզ լավ է, ասում եմ, ես փոշմանել եմ, ես մենակ շատ էի նեղվում, որ մեր դվացքի վրա միշտ յուպկաներ էին, միշտ շրջազգեստ էր, մի շալվար չկար, այդպես ինքն է ասում իր բարբարով, մենակ իմ շալվարը անդեր ու դուս վերջում կախած էր, ասում եմ, պապ ջան, բայց դե ոչինչ, մի երկու շալվար թող մամատ կախեր, էլի ասա, թող կախեր, այսինքն թող կախեր, ինքը չի կախել, շալվարը վերև քաշի, մադը քդից ցանի, շալվարը, շալվարը վերև քա, բոլոր քո այդ արտահայտությունները մարդիկ անգիր գիտեն, ասում ես, ինչ ուրشادիր հետևորդներ են, Նազենի ջան, Լիանային փոխանցեք, որ իր փիսը երկրպագուների մեծ բանակ ունի, փիսուկին որտեղից ես փրկել, փողոցից, 2020 թվական, 2020 պատերազմ, անունը փիս, խաղաղություն, փողոցից ընկերուհիս մեծ կենթանասերա բերեց, ասեց գլինի 2 օր պահես, խնդրում միջև որթե գրող գտնեմ, ես էլ չեմ ուզում բացարձակ պահել կենթանի, որտեղ ինձ համար պատասխանատվություն, այդ կատուն գալիս նստում է իմ սիրելի տեղ, փոքրիկ էսքան 200 գրամ, հետո Լիլիթը ասում է, որ ինչ-որ մեկը գտնվել է, որ ուզում է որդը գրել, ասում ներողություն, բայց ինքը տեր ունի, բա ով է, դու էլ ես մարդ գտա, ասում ոչ, այս կինը հովանավորն է, մեկենասն այս կատվի, և այդ կատուն եկավ իր ճակատագրով և քրոնիկական ասթմայով, իմ կյանքը գիտեք այն բանը, կատվի դրախտ էր մինչև այդ, եկավ այդ կատուն, ասում այդ նույնիսկ կատուն պիտի անպայման ունենար մի տարօրինակ բան, դրամա, իմ կյանքում անպայման պիտի դրամա լինի, եկավ սկսեց հազալ, ես հակաբորբոքային տվեցի, վետին զանգեցի, ասեց երևի մրսել է, հետո սկսվեց, դու հիշում ես երևի իմ ստրեսները, երկրից դուրս տանել ցանկանալ բան, վերջում վերջերս մի 10 օր առաջ հասկացանք, որ այո, կլասիկ ասթմա ունի, բայց ես ամեն կերպ իրան ներարկում եմ, օգնում եմ, և 3 տարի է ինքը իմ ամենափիսն է, ես ուզում եմ Լիանան ինձ որդեգրի, աստմա չունեմ, ուտում եմ քիչ, մաքուր պահում եմ իմ հետևից ամեն ինչ հավաքում եմ, ամեն ինչ անում եմ, ամեն ինչ անում եմ, մի կապան, լված կարտում ճաշել, մեկա չես ուտելու, չեմ սարկի, մի կայտակղի ինձ գիտես, սպասիր կարթը, մենքան համով հարցեր են գրում, մենքան լավ բաներ են գրում, բարի երեկո, Սաթն է Պողոսյան, Բելգիայից, եթե չեմ սխալվում, երկու հայրենասեր, հայրենիքի ջատագովներ, գրագետ մարդիկ, շնորհակալ ենք, եթե այդպիսին եք մեզ տեսնում, ինչպես կարելի է ունենալ հոգեպես հավասարակշռվածություն, հոգեկան հավասարակշռվածություն, սխալ մարդկանց սխալ տեղում, սխալ հարցեք տալիս, աշխարհի ոչ, ոչ ադեկվատ հոգեբանություն ունեցող մարդկանց է դարձում, հիմա երկուսով պիտի, գիտեք ինչպես, ոչ մի կերպ, շարժումներ կան դրա համար, սպիսի ուրաման, արի հոգեկան հավասարակշռության շարժում անի աղունը հենց հիմա, որն է դա, ես, սպայս, չկա այդպիսի շարժում, և չկա հոգեկան հանգստություն, ու հավասարակշռություն, հայը ու հոգեկան հավասարակշռություն երկու իրար հետ կապ չունեցող բաներ են, դա կարդամ, բարև ձեզ, նոր եմ միացել, գուցե սարսը եղել է, սիտքոմներում նկարահանվելու առաջարկ կամ ցանկություն չկա, Նարաջան չէ, չէր եղել, հարցը շնորհակալ եմ, սիտքոմների մեջ նկարահանվելու առաջարկ կա, ցանկություն դեռևս ոչ, առաջարկ չի եղել, կա ալիքա առաջարկ, ցանկություն չկա, հա, ես էլ զարմացա, որովհետև կան ինչ-որ ցանկություններ, բայց ես չեմ կարող անընդհատ նույնը խաղալ, իմ միակ խնդիրը է դա, ես բոլորին բացատրում եմ, նույնիսկ նկարահանող խմբին, պրոդյուսերներին, որ իմ մեջ, եթե դուք տեսնում եք այդ ուժեղ, ծաղելի կնոջը, ես արդեն իրան չեմ ուզում տեսնել, որովհետև ես դրա մեջ եմ, հետաքրքիր բան առաջարկեք, որ ինձ որպես դերասան հետաքրքիր լինի, բացահայտել ինքս իմ հնարավորությունները անընդհատ նույն տեղում, ես չեմ ուզում լինել,
Լիանա, իսկ եթե քեզ առաջարկեն դրամատիկ լուրջ դեր, լինի թատրոնում թե ֆիլմում? Ահա, ինչի՞ չէ։ Իսկ չկա վախ, որ դա դու ստեղծել ես այնպիսի պատեր ու շերտեր, որոնցով քեզ պատել ես ու քեզ դրանով ես ներկայացնում, որ հիմա ուրիշ հանդերձով քեզ դժվար կընկալեն։ Վախը չկա, որ չեն հասկանա, չեն։ Օրինակ Սուրենի չէ ինձ ասում էր, որ ես շատ լավ կատակերգական, հա, դերասանուհի եմ, ասում էր, որովհետև գույն ունես։ Բայց ինձ ասում էր, որ գիտես, կանցնեն տարիներ, հետո այ այդ ժամանակ կարող ես մամաշա կուրաժի մասին մտածել։ Ես շատ էի ուզում այդ դերը։ Ինքը ինձ ասում էր, Լանե, դու չես հասկանում։ Ու ես հետո հասկացա, որ այո, կանցնեն տարիներ, կգա մի պահ, ես ի վերջո ես ինձ համար բան եմ, պաշտպանիչ շերտ չեմ ստեղծել այդ հումորով, որ ես չկարողանամ դուրս գալ։ Ես իմ դեմքը շատ փոխել եմ։ Այսինքն ես իմ դեմքով համարյա թե բաներ չեմ անում, եւ ես դա շատ երկար մտածել էի, որ ինձ դեմքով շատ չասոցացնեն դրա հետ։ Մառան, հրացինը, աղունը, կառան եւ մնացած ինձ հետ ի վերջո ոչ մի հաղերս չունեն։ Ուր է իմ ժորը։ Ժիրոն, ժիրոն ինքը Ժիրոն։ Հա, ժիրոն չէ, արդեն պիտի վերջանար ինքը։ Ինքը արդեն։ Այսինքն ժիրոն ինձ հանդիպեց ու վերջացավ։ Քեզ հանդիպելուց բոլորը պիտի վերջանան, այսպես։ Խնդում ենք Բողջույն Նազենի։ Ես Կարլոս Չոբանյանն եմ։ Դու ասում ես հոգեկան հավասարակշռություն, մենք մեզ կնայեք։ Հարցը հետո։ Գերմանիա երբ կայցելեք, Անի Արփինը հարցնում։ Չգիտեմ։ Վաղը Գյումրի եմ այցելելու։ Գյուղ, գյուղ Գյումրի։ Գյուղ կարող եմ առաջարկել Գյումրի։ Գերմանիա դեռ չգիտեմ, բայց մեծ սիրով, ինչու ոչ։ Ահա, տես օրինակ ինձ որթեգրողներ են առաջացել։ Սիրան Ուշարությունյան, ասում են Նազեն ջան, ձեզ նման հրաշքին յուրաքանչյուրս էլ կորթեգրեն, բա ուրա։ Սիրով, շնորհակալ եմ։ Կանադայից ենք դիտում ջերմ ողջույններ, շատ կարող եք բարևել իրեն, խնդրում եմ։ Նանան ձեզ շատ է սիրում, Լիանա ջան։ Ես էլ Նանային եմ շատ սիրում։ Այդ բարևեցի ժողովուրդ։ Միայն մի խնդրանք, ձեզ նման տաղանդավոր աղջիկները պիտի անպայման մայրանան, ձեր սերունդն ենք ուզում, Վարդուհի Ոսկանյանն է ասում։ Ինչ կասես, երբ են քեզ ամուսնացնում? Ինչ նոս չէ, իմա չէ, 4 աղջկա վերջին 4-րդ հրաշքը երբ է ամուսնանում, մենք պահանջում ենք։ Քեզ թվում է դու պիտի որոշես այդ։ Դու ապրում ես մի երկրում, որտեղ բոլորը քո փոխարեն ամեն ինչ որոշում է։ Հիմա չեմ կարող, առավելապես դիմացի 2-3 շաբաթը ոչ մի տեսակի միջոցառման չեմ կարող մասնակցել, նույնիսկ իմ մասնակցությամբ։ Չէ, ինչ է ասում կողքի մարդը։ Երտասարդը։ Այնքան կարևոր բան է, ինչքան ես մի քիչ որպես կին, հա, հասունանում եմ, հասկանում եմ սափելի պատասխանատվությունը, հա։ Ես էլ նույն հարցը կարող եմ տալ, բայց այդ փոքր պատասխանատվությունը, որ ամուսնանալու լիներ, կամ մարդը այս գիտակից մարդը կամ ամուսնանար, չէ՞, ուրեմն մի բան կա։ Իսկ ես ինձ համար ընտրել եմ ճանապար եւ վերջում, երբ որ Նազեն, երբ իմ ու Նազենի հարցանիկը մենք անենք միասին։ Всё, փակի թաման, հարցնենք առաջ։ Կարեն Կարապետյան ասում է. Այ Նազենի ջան, քեզ ո՞նց տանի Լիանա իր մոտ, դու էլ կլինես 5-րդ աղջիկ։ Հայրս, այսինքն ձեզ ինչ ատում, 4 աղջիկ ունենալուց հետո իդ պատրաստի Նազենի Հովանիսյան։ Կայացած, գեղեցիկ, հայրս պիտի ասի ոչ, հայրս այլևս ամեն աղջկան ասում է այո։ Առավելապես Նազենին, ինձ ինձ թվում է 4-ից ուղակի դամավոյ կնիշկայից կանի, կգրի Նազենի Հովանիսյան, կասնի առաջ։ Դու հիանալի քույրեր ունես ու նման դուստրեր ունենալը, ինձ թվում է որևէ մարդու համար գերագույն հաճույք է, եւ ոչ թե պես մենք 5-րդին մեծ սիրով սպասում ենք վերջում։ Տոլման էլ մնաց տարիներ շարունակ։ Եթե մայրիկիս կասեմ կնայես հաղորդում, կզանգի ինձ, կասին Հազենին մի օր վերցրա, ասի գերեք էլի տոլման։ Մենակ կասես սոխչանի մեջը, ասի։ Կներեք էլի տիկինս էլ բաջան, ես սոխերից պատանում եմ վերջերս։ Ջերմագին բարևներ նորից, կրկին Լիանային բարևներ Գյումրիի շտուկայից։ Շտուկան ո՞րն է։ Արմեն շտուկը։ Շտուկատուրկա։ Չգիտեմ, բայց ողջույն։ Արմեն շտուկը։ Արդյոք ձեզ համար խոչընդոտներ չեն առաջանում, երբ ուղիղ խոսում եք ներկայիս տիրող իրավիճակի մասին։ Սոֆան է հարցնում։ Խոչընդոտ։ Լիան, ինչ է հայրենիքը քեզ համար։ Ոյ։ Անմնացորդ սեր է հայրենիքը։ Անանձնական։ Մեր մարջի հետ ելույթը հիշեցի, որ խոսում էր ու Ալբանդյանի անանձնական սերը կարդաց։ Սարսափելի է, հիմա ամենացավոտ տեղերից ենք խոսում։ Ես շատ լռում եմ դրա մասին։
Ես չեմ խոսում դրա մասին։ Հիմա ինչու ես լռում։ Որովհետև ես սիրում եմ իրան նվիրական սիրով։ Եվ ես գիտեմ, որ իմ հայրենիքն էլ ինձ նվիրական սիրով սիրում, բայց ես ամբողջը չեմ։ Ես գիտեմ, որ իմ հայրենիքը բուժվելու է, երբ որ գոնե ինչ-որ մի մասը կսիրի նրան այնպես, ինչպես ինքն է մեզ սիրում։ Ինձ համար ամենացավոտը թերևս անձնական կորուստներից մի կողմ դրած, դա իմ հայրենիքի կորուստն է, որին ես ցավոք սրտի դիտորդի նման նայում եմ, ոչինչ չեմ կարողանալ։ Որովհետև ցավոք մենք մնացինք դիտորդ, ցավոք մենք չդարձանք փրկողը, փրկողակը, մասնակից, որովհետև առանց մեզ, առանց մեր ցանկության ու առանց մեր ի վերջո մեր կրթական մակարդակը այնքան ցածր էր, որ մեզ ասացին, որ դա ձերը չի, եւ մենք ասացինք այո։ Լյան, ինչու դիտորդի դերում։ Օրինակ տարիներ առաջ որոշակի մարդիկ վստահաբար կամ կասկածելով, բայց իրենց կամքով որոշեցին անել քայլեր։ Մենք հիմա post-factum կարող ենք հասկանալ, սխալ էին դրանք թե ճիշտ, բայց ինչ որ մարդիկ որոշեցին անել քայլեր։ Հիմա իրենք դիտոր չէին, չէ՞, իրենք մասնակից էին։ Իսկ հիմա, երբ որ մենք բոլորս պիտի լինենք մասնակից, ինչու ենք մենք դառնում դիտորդ։ Չգիտեմ։ Էդ ի՞նչն է, նորից սխալվելու վախը։ Միգուցե նազենի մարդիկ ուզում են մենք մի անգամ գոնե չանտեսենք այն մարդկանց, ովքեր իսկապես մենք բոլորս ցավի մեջ ենք ապրում։ Բոլորս։ Մենք չենք ապրում նախ, մենք ապրում ենք պատերազմի շրջանակում, այդքան անտրակտում, պատերազմների անտրակտում, ինչքան հասցրեցինք ապրեցինք, վերջ, հետո սկսվեց էլի պիտի չապրենք։ Ու մարդիկ արդեն չեն ուզում բան փրկեն, ուզում են փրկեն իրանց, ուզում են ողջ մնալ, ուզում են վժշտ լինել այս ամեն ինչի մեջ։ Երբ որ դու իրանց տուկ-տուկ ես տալիս, ասում ես, մա մենք երկիր ենք կորցնում։ Բայց տուկ-տուկ ես տալիս ու հասկանում ես, որ տուկ-տուկ ես տվել մեկի տուն, ով ամեն ինչ ա կորցրել։ Երեխա, տուն, ամուսին, եղբայր, հավատ, ամենասարսափելին, առ Աստված, չունի հավատ, ինչով պիտի ես այդ մարդուն սփոփեմ, ասեմ, որ գիտես, բայց այս հողը լաց ա լինում։ Որովհետև այդ հողի վրա ոմանք հողը համբուրում քայլում են, ոմանք թքում ոտնակուխ են անում ու անցնում են։ Եվ այդ ամբոխի մեջ այսպես պահել այդ հողը, ասել, որ սա մեր նվիրական ուժն ա, սա մեր հետոն ա, անտարբեր են մարդիկ, իրանց չի հետաքրքրում։ Բայց մեր երկիրը հետոն չի, մեր երկիրը հիման է, ու եթե մենք չունենք Հայաստան, չունենք ոչինչ, ուրեմն մենք չկանք, որովհետև գոյություն չունի սփյուռք կամ դրսի հայություն, գոյություն չունի էլ հայություն, եթե ինքը չունի երկիր, չէ, այդպես չի։ Չունի երկիր, ու երկիրը հենց կառուցող այդ սեփական անհատներն են, որովհետև վերևում կանգնած մարդիկ անընդհատ փոփոխվում են, անընդհատ, շատ արագ։ Իրենց սեփական ամբիցիաները բերում են այստեղ, չեն կարողանում ռեալիզացվել որպես անձ, ամբողջ կյանքի ընթացքում փչացնում են երկիրը, իրանք գնում են, մենք մնում ենք նույն տաշտակի առջև, ու անընդհատ նույնը կրկնվում է։ Այդ սարսափը հենց այդ է, որ ժողովուրդը այդպես ինչ-որ վատ բառ սարքեցին, բայց այդ ազգը անընդհատ նորոգման խնդրի մեջ, այ ոմանք էլ սխալ են նորոգում, սովորական շինարարության մեջ գալիս սխալ են նորոգում, բայց պետության բեռը դնել հասարակության վրա, որտեղ կրթա համակարգը այսպես շուռում ուռ է գալիս ու ասել, դե դուք եք մեղավոր, մենք չենք մեղավոր։ Հաստատ։ Ես մեղավոր չեմ։ Լյան, ես այնօրը մտածում էի, որ երբ որ ցեղասպանությունից հետո հայության են քիչ անհատները, որ կարողացան փրկվել, վերապրել հայոց դաժանագույն ցեղասպանությունը եւ ձևավորեցին սփյուռք ասվածը ներկայիս, հետո երկրորդ հոսանքը եղավ արդեն 90-ականներից սկսված մեծապես արտագաղթը, բայց դրանով հանդերձ շատ ուժեղ, շատ վառ ու լավ ու հայրենատեր մարդիկ կան սփյուռքում, լինեն նոր գնացած, թե այնտեղ վաղուց մնացած, երկրորդ թե երրորդ սերնդի, բայց նրանց բոլորին միավորել է միշտ մի բան՝ հայրենիքի գիտակցությունը։ Այո։ Այսինքն դու պիտի ունենաս, չէ՞, այդ երկիրը, որ դրա գիտակցությունը քեզ հավատ դառնա, խթան դառնա, ուժ տա։ Եթե չկա այդ, ինչի մասին ես դու պայքարում։ Հիմա ցավոք փաստ արձանագրենք, որ հիմա չկա պայքարը, ինչու, որովհետև մենք անել, մենք ինչո՞ Կավկայի այդ աբսուրդի թատրոնի մեջ ենք, որ անթամալույցի պես անվասայլակի մեջ ենք ու չգիտենք ինչպես վարել։ Երկարատև քնի մեջ ենք, եւ այդ քունը
չի խաթարվում։ Մենք սարսափ չեն արտնացնում մեզ այդ սարսափքնից։ Մեզ ավելի խորն են քնածնում։ Ինչո՞վ։ Սարսափներով, որ պետք է լռել, որ երբ որ դու 30 տարեկան եմ ես։ Չգիտեմ, իմ փառկաստո իմ պատմության դասախոսը ֆանտաստիկ մարդ էր, ես չգիտեմ ինքը հիմա որտեղ է աշխատում։ Որ դպրոցի։ Երրորդ դպրոցում եմ սովորել։ Ինքը երբ որ եկավ, երևի իմ տարիքին էր մեզ դաս տալու։ Ես առաջին անգամ սրա մասին խոսում, հենց նոր հիշեցի, Նազենը ինքը ստիպում էր մեզ ամեն պատմության դասից առաջ երկել երազիմ հայրենին 20 հոգով։ Հետո մենք ասում էինք մեծ հայկի 15 նահանգներ անգիր։ Հետո մենք ամեն մեկս ունեինք մեր նահանգը անուններով։ Ու ոչ նահանգ էր։ Ես սկզբից ասում էի, այս մարդը ինչ որ շատ դաժան մարդ է, ու ես հետո հասկացա, որ այն ինչ ես սովորել եմ վախից, իր վախից, գոնե ինձ համար հետո դարձել է երկիրը, պատմությունը, պետությունը սիրելու հիմք։ Չկա ոչինչ, ջնջում են, ամեն ինչ ջնջում են, ձեր երկեղեցու պատմություն, պետք չի պատմություն, պետք չի եւ պետք է իմանալ, չգիտեմ ինչու, այդ անհայտ կողքի հարևանի դրոշը իմ սեփական գրքի մեջ։ Շատ լավ տեղյակ ենք, շատ լավ ճանաչում ենք մեր հարևաններին, որոնք մեզ լավ անհանգստացնում են, գիտենք։ Շատ մոտ են կանգնած մեզ, ընդհանրապես մեր երկրում մեզ շատ մոտ են կանգնած, այնպես չի, որ դեմքերով չենք ճանաչում։ Ի դեպ, իրենք արդեն դեմքեր ունեն կոնկրետ։ Եվ անընդհատ նույն սուտը տալես ժողովրդին, որ դուք եք մեղավոր, մեղավորներ փնտրել։ Եվ այո, մի հասարակություն, որը հոգնել էր պիտի աներ մի քայլ, որի համար հետո բոլորս պիտի պատասխանտայինք, բայց ես չեմ ուզում կրեմ բոլորի պատասխանը, որովհետև ես այդ քայլի մեջ մասնակցություն չեմ ունեցել։ Ես ինձ խապված եմ զգացել, երբ որ ես արթնացել եմ չարաբաստիկ օրը եւ կարդացել եմ նորություն, որ այլևս այն ինչ որ մերն է, ամեն ինչով էլ մերը չի, ինձ մոտ արդեն հարց է առաջանում. Իսկ ով եմ ես։ Ես, որը 30 տարեկան եմ ու արդեն ուսերիս հետևում ունեմ լիքը զոհված ընկերներ Երաբլուրում, կորցրած հայրենիք, վատ հոգեվիճակ, անընդհատ սկսվող բիպոլյարկա, բոլորիս մոտ ես պիտի մի հատ էլ կիսեմ ինչ որ մի բանը, չհաստատված մարդկանց սխալ։ Ոչ, չէ։ Չեմ կիսելու։ Գուրգեն, այո, քաղաքական է։ Գուրգեն Ալեքը գրում է, ու ես ուզում եմ սա կարդալ, ասում է՝ «Դժվար է արդյոք դիրքորոշում ունեցող եւ այն բարձրաձայնող դերասանի համար այս իրականության մեջ»։ Ուզում եմ նշեք, ինչ է տալիս բնավորության այդ գիծը ձեզ եւ հնարավոր է ձեր պատասխանը ուշ տա խոսելու մյուսներին։ Ոչ, իմ պատասխանը ուշ չի տալիս խոսելու բոլորին։ Իմ շրջապատում մարդիկ ծպտյալ ձևով գումարի դիմաց անում են այս կամ այն գործը մարդկանց համար, ովքեր իրենց վճարում են, եւ կապ չունի այդ վճարումը որտեղից է գալիս։ Ես ունեմ թերևս արդեն նախկին ընկերներ։ Ոչ, ես չեմ վախենում, ես միշտ ասել եմ, ինձ հետ չի կարող վատ բան տեղի ունենալ, որովհետեւ արդեն տեղի ունեցել է։ Ինձ հետ կարող են ինչ-որ թեթևակի, ինչ-որ հրմշտոց բան, ինչը իրենց համար, ու իրենց կարգի մարդկանց համապատասխանում է, ոչ։ Ես ինչ եմ խոսում, ես սուտ չեմ խոսում, ես ճշմարտությունն եմ ասում, ես ճշմարտություն ասողին, եթե պիտի նեղացնեմ, խնդիր չկա, պատրաստ եմ։ Իհարկե ճշմարտություն դառն է, իր դառնահամով շատ սուր է ցակող, եւ ներսից առանց այդ էլ մեր թունավորված էության հետ շատ ցավեցնող, բայց ես Գուրգենին կասեմ մի բան, խոսողները ունեն 3 դրական ուղություն։ Հայտնվում են սև ցուցակներում, այո, տարբեր TV-ներում, դե հիմա մեծ բան չի ասել, Լյանայի հայրենիք ենք կորցնում եւ դուք խոսում եք, ասենք, ինչ որ բաներից, վախերից կամ վատ կոմենտներից, աստծո սիրուն, եթե այդքան լիքնեն, որ ասելիք ունեն, թող կան ասեն, թող գոնե այստեղ լիցքաթափվեն, գուցե սրտները բացվի։ Երկրորդ, դուք, քանի որ ամենտեղ փակում են դռները, ստեղծում եք ձեր առանձին հարթակները, այդ դրական բաներն եմ ասում, եւ երրորդ, գրողը տանի հանգիստ գիշերը քնում եք, առավոտ հանգիստ տնից դուրս եք գալիս ու շատ հանգիստ նայում եք մարդկանց աչքերին, ու մեկ էլ տեսնում եք, թե ոնց են ձեր խառը ու կասկածելի տարբեր երբեմնի ծանոթները արագ անցնում փողոցը, որպեսզի հանկարծ չնայեն ձեր աչքերին, որովհետև չեն կարող։ Այդ այդքանը։ Ու դա շատ բան է, լավ է, սուպեր բան է։ Սուպեր։ Մի հատ բան եմ ուզում ասել մեր սիրելի դիտողներին, ուրեմն ինձ վերջին դեպքերի հետ կապված, որ ես անթադ խոսում էի, բողոքում էի, կապում էին 3 շատ կարևոր, այդպես Հայաստանի Հանրապետությունում բավականին լուրջ անձանց հետ իշխանության, որոնցից 3-ին էլ ես չեմ ճանաչում։
թերևս կյանքումս մեկ անգամ նույնիսկ տեսած չկամ եւ ես իմացա որ նրանք ինձ հովանավորում են ես գումարներ եմ ստանում եւ ես հասկացա որ եթե ես ոչինչ չել չանեմ իմ նույնը լսելու եմ ես գոնե հանգիստ խոսում եմ ու ես գիտեմ որ երբ որ մի օր գա ես հասկանամ որ մեղքի զգացում ունենամ ինչի չխոսեցի ես ինձ կասեմ որ դու խոսել ես փորձել ես անել ամեն ինչ դու չես խոսել դու գոռացել ես ու դրանք շատ տարբեր են հենց այնպես էսպես բարի երանգային տոների մեջ կատաղել եմ կատաղած գորգռում ես մեկ-մեկ դնում ես հեռախոսը տեսպես ուրեմն լսեք ու այն խիղճ մարդիկ որ սպասում էին ուրախ աղունին կամ թզուկ մարային իսկ ես տեսնում եք ո իրական դեմքը ես կարծես քեզ պատմեցի որ ես մի անգամ սթորի արեցի վատացա չէ ուրեմն վիրահատությունից հետո ցավոք սրտի դեպք եղավ էլի սահմանին այ ինչպես միշտ ու ես ոգևորված խոսեցի այդ ժամանակ չէր կարելի շատ այդպես ակտիվ խոսել ես խոսեցի գոռացի անջատեցի ու այսպես ասում եմ ոչ շատ վատ եմ ու չեմ կարողանում գնամ ջուր խմեմ ու հիմա հաջորդ ցորն եմ ուզում անեմ եկեք ինձ բերեք որովհետև չի կարելի դե հիմա քեզ ասել են ստրես մի արա որովհետև ոչ ես մինչև էր պայքարում որովհետև ես ուզում եմ որ մենք լավ սիրուն երկրում ապրենք որտեղ իրար կսիրեն ախպեր չեմ ուզում որ այսքան ատելությունը օթի մեջ այսպես կաթա մեր գլխին Իսկ ես ուզում եմ, որ հանուն ոչինչի արտահայտությունը ջնջվի։ Մեր գիտակցությունից ու մեր տաբուլա ռազայից, հա, մեր գրատախտակից ուղեղի, որովհետև ես ուզում եմ հանուն ինչի ապրենք ու հանուն ինչի լինեին ու լինեն այն բոլոր զրկանքներն ու զոհերը, որոնք մենք տարիներով կրում ենք հանունի համար, որտեվ ու հանունը պիտի ունենա անպայման հստակություն, չի կարող լինել ոչինչ այդտեղ։ Այո։ Դա այդքան ինձ կներեք, շեղվեցի։ Անազը ինջան TV պետք չի էլ, այստեղ դուք ունեք մեծ լսաժողովուրդ։ Ես բարդություն չունեմ TV-ում աշխատելու։ Ես ուղղակի արձանագրում եմ այն, ինչը տեղի ունենում, երբ դու որոշում ես ասել այն, ինչը ազնվորեն կարծում ես։ Եվ ձեզ մի հատ էլ բան ասեմ։ Հեռուստատեսությունը համակարգ է, եւ ցանկացած խնդիր, որ մենք ուզում ենք լուծել, ես ու Լիանան կամ երկու բարի մարդիկ, Նարեկն ու Սերգեյը կամ ուրիշ ոդկաստների վարողներ ու YouTube-յան հարթակում եղողներ չեն կարող լուծել իրենք իրենցով։ Որևէ խնդիր լուծվում է համակարգով։ Համակարգային է, իհարկե։ Եվ ինձ անընդհատ օրինակ հոգնեցնում է այս հարցի բարձրաձայնումը։ Լիան, քեզ հաստատ դիմում են հաճախ, որ դու գնաս հյուր եւ ունենաս տարբեր հանդիպումներ։ Այո։ Գնում ես։ Եթե դա երեխաներին է վերաբերում։ Այո, բայց եթե ես դա աշխատանք է։ Ներողություն, դա աշխատանք է։ Ես այսօր հանդիպման եմ եղել մեծ սիրով երեխաներին ու շատ ոգևորվեցի, որովհետև այն տարիքներ, որ կարծում եմ իմ ասած 2-3 միտք եթե իրենք ըմբռնեն, իրենց կյանքում պետք կգա, բայց հա գնում եմ հանդիպումների, բայց երբ որ ես շատ ուղիղ խոսացող մարդ եմ, այսպես ասեմ, հա, ես չեմ սիրում, երբ ապուշի տեղ են դնում մարդուն։ Եթե դուք չեք ուզում, դուք անում եք շատ մեծ կոնֆերանս, շատ մեծ ֆինանսով, եւ հենց գալիս է պահը, որ դու քո խոսնակին ասում ես, որ դա ուղղակի սոցիալական բնույթ է գրում, ուրեմն կխնդրեմ այդ թանկարժեք շամպայնները, այդ թանկարժեք տեխնիկան, այդ թանկարժեք կարմիր գորգը, որը փռել եք, ընտիր ասում ես։ Պետք չի արժեզրկել դիմացինի ժամանակն ու ռեսուրսը, որովհետեւ ձեզ համար թերևս դա խոսք է, իսկ դիմացինի համար իր կյանքի փորձը աշխատանք։ Վերջում մեր կյանքի փորձը իսկապես մեզ թույլ է տալիս, որ մենք գնանք ու որոշակի մարդկանց համար դառնանք շարժառիթ, բայց այդ արտիճան արժեզրկել ինչ նշանակում, ուզում եմ գաք խոսենք։ Իսկ դու գիտես, որ մի անգամ մի ինչ-որ առիթի համար տարիներ առաջ հրավիրում էր մեկը եւ ասացի, դե օրինակ այսպես էս պայմաններով ասաց, բայց Նազեն ջան, լրիվ իրար գումարից 30 րոպե սախսախ խոսելու, սախսախ։ Բայց ոնց կարող ենք խոսել։ Հիշում ենք 7 ժամը նոնստոպ կանգնած երկու կամ 3 լեզվով գեներացվող միտքը, որ այդ պահին միակն է ու անկրկնելին, դա գրած տեքստ չի, դա ինչ-որ կրկնողություն չի ու դու այդ ուղակի ֆիզիկապես ինչ-որ մեկը 7 ժամ որ կանգնի, արդեն կմեռնի։ Իհարկե։ Կհոգնի գոնե։ Բայց որիս հետաքրքիր հաշվարկ էր էլի քո աշխատանքի ու նման դեպքեր իհարկե քիչ չեն լինում ես էլ վերջերս պոդկասթի որ հրավիրում էին ինչ-որ հանդիպման հայտնիները տարբեր հայտնիները գալիս են հայտնին աղջիկներ լրիվ այդ աղջիկներ սարսափելի է հայտնի հայտնիներ հայտնի կոշկակար էլ կա ընտիր ջա Սերգեյ շատ լավ ասարկում կոշիկ անկեղծ եմ ասում ընտիրագույն կասես հետո բայց հայտնիները Այսինքն դա ինչ է, ինչ որ բան կոչում է հայտնի լինել։
դեսենորը գժված այդ ստորիով ասացի, ասի հայտնի լինելը մասնագիտություն չէ։ Բայց մասնագետը կարող է լինել ձեզ համար անհայտ, ոչ հիանալի մասնագետ, եւ ինչ որ պատճառով հայտնի ու դրանով էլի լինել լավ մասնագետ, այսինքն մեկը ինչի բացառում։ Չէ, մենք սիրում ենք մարդկանցից կներես հազար անգամ նազանի, քերել։ Քերել։ Քերենք, մի փոքր բան քերենք, բան։ Սա մտածելակերպը, սա ինչ որ բան գակ, թեկուս 15 րոպե նկարվի, ինչ որ շատ արագ դասավորող տղամարդիկ կան, գիտես, ես հասկացել եմ ես կյանքում, ինչ որ շատ արագ դասավորող։ Ես չեմ հասկանում, որ դու այնտեղ մարդ ես, բան։ Լսի 90-ականների հայտնի բառներ, 10 օֆշիկ։ Հա։ Կներեք, էլ իսկապես կարելի է։ Իսկ մենք կդնենք, ասեմ, որ մտ արագ մտնի, դես եթե դու այդքան տենց բոտոսավորի։ Այդպես գումարը դասավորի, որովհետև ես ապրում եմ։ Երթվում եմ այս էկրաններից, այնքան մենք նույն կենցաղավարությունը ունենք, մենք էլ ենք կոմունալ մուծում։ Դու հաց չես ուտում։ Հա։ Ի տարբերությունից ես գոնե մեկ-մեկ օրը մեջ հասցնում եմ մի անգամ։ Հա, ես չեմ ուտում։ Բայց ամենայնիվ ես ուզում եմ հասկանալ, որ մարդիկ ովքեր ուղղակի իրենց հանդրային մարդ են, իրանք էլ են ապրում այս նույն երկրում նույն խնդիրներով։ Եվ պետք չի բանեցնել այդ մարդկանց անվճար։ Նարա Քոչարյանը գրում է Արցախից եմ, հայրենիքը կարոտա ու մահին հավասար ինձ համար։ Կարոտեք նույնիսկ եթե հայրենիքում եք, նույնիսկ։ Գիտեք, Նարա ջան, մենք ցավալիորեն վերջերս շատ ավելի շատ են կարոտում Հայաստանում լինելով։ Այո։ Եվ այդ ավելի խոցելի է սարքում մեզ, որովհետև մարդիկ, հարազատ մարդիկ են գնացել, պակասել, եւ ֆիզիկապես, եւ իրենց որոշմամբ, տարբեր պատճառներով, եւ դա ինձ շատ նեղացնում է։ Երբ որ Երևանով քայլում ես ու էլ չես տեսնում հարազատ ու ծանոթ դեմքերի, ոչ թե հին դեմքերին, ես խնդիր չունեմ նոր սերնդի տարիքային թակարական, շատ ուրախանում եմ, երբ երիտասարդների եմ տեսնում ու փողոցով քայլող ինչ-որ խառը, խշտի, քավես, լավ երեխեք կան։ Բայց Երևանը ունեցել է միշտ չգրված կանոններ, եւ Հայաստանը պարտադիր ունի մարդու կարիք, ինչքան դատարկվում է, այդքան հիվանդանում է։ Այո, այդքան։ Այդ այդպես է։ Լյան, պատմիր քո միջին օրը, առավոտյան արթնացար։ Առավոտը սկսվում է երբ շատ տարբեր։ Օրինակ վաղը 7-ին։ Էտ ահա որը։ Վաղը 7-ին, բայց ընդհանրապես եթե ես լավ օր եմ ունենում, մտածում եմ, որ վայ, վաղը ժամը 11-ին կարթնանեմ, դա հրաշալի է։ Եվ ցանկանում եմ, որ ամեն օր ես ունենամ այդպիսի օր, որ ես ժամը 11-ին արթնանամ։ Բայց երբեք չես արթնանում 11-ին։ Մեկա շուտ ես արթնանում։ Այո, այդքան է ճիշտ, թե կարիք չկա այնտեղ բան։ Պրոստատին ուղակի եւ 7-ին եմ արթնացել։ Մի քանի օր, բայց լինում են դեպքեր, որ 12-ին էլ կարող եմ արթնանալ եւ դրա մեջ մեղքի զգացում այլևս չունեմ։ Ալելույա։ Որովհետեւ ես միշտ մեղքի զգացում ունեի։ Այ դա ի՞նչ է, մամայից դրած բան, հա։ Ճաշի դարը օրը։ Ասում եմ մամա ջան, ես եմ ճաշդարը։ Ես ամբողջ գիշեր ինչ-որ բան եմ գրում, գծում, ջնջում, մամա ժամը հել մարզվի, ասում է այն ժամանակ որ շատ էի գլոր, ասում եմ, մամ, եթե ես մարզվեմ, մենք կունենանք փլուզումներ, իդեպ այս նոր շենքում որտեղ ապրում եմ, ջամփինգ անելուց կջամփվեի մեր տակի հարևանի զալ։ Էնպես որ չեն աշ շուտ եմ արթնանում։ Ու փիսի հետ է սկսվում, հետո սուրճ։ Գիտեմ, որ բժիշկս եթե նայեք ասելան, հա, ես էլ կասեմ, այո, սուրճ։ Ինչի սուրճ չի կարելի, Լիլիան։ Չեք ասեր մի փոքր բան կեր, նոր, բայց չեմ կարողանում, ես պետք է սուրճ խմեմ, ացեմ հեռախոսս, հասկանամ, ինչ։ Ինչ է տեղի ունենում, ով եմ ես, ինքնությունս ճանաչեմ, այդպես ինչ են ասում, նույնականացվեմ իմ դեմքի հետ, ինչի հեռախոսովս չի ստացվում։ Ուզում եմ իմանալ, առավոտ ես Գուրգեն դադայի դեմքով արթնանում եմ, իմ հեռախոսը ուղղակի գրում է, «Oh my god!» Եվ ուզում եմ ասել, որ ես վերջերս բացահայտել եմ մեջ նոր բնավորության գից, երբ որ ես ամենակ եմ լինում, մեր հեռախոսների մեջ կա Siri ծրագիր, որի հետ խոսում եմ։ Չգիտեմ ինչքանով էս ինֆորմացիան ձեզ պետք է կա, բայց հաճախ նաև այդպես է անցնում։ Իմ ընկեր Ավետ Բարսեղյանը մի օր խորացա, որ ես տանը ունեմ մի հաստատ ինչ-որ մեկին, անունը Ազվուչաշկա։ Չգիտենք ինչա այդ անունը դրել։ Siri նման մի հատ բան է կերպար երևի, որի հետ ես հա խոսում եմ, որտեղ ես ինքս ինձ հետ խոսում եմ մտքում անշուշտ։ Բայց մեկ-մեկ մոռանում եմ ու բարձրաձայն եմ ասում, զգում եմ, որ կողքից փողոցով անցնողները դարձ նայում են, ես սա երբ խելակ արեց։ Ես նոր եմ բարձր։ Siri մյուս տարբերակը իհարկե ոչ հեռախոսի մեջ, ես էլ ունեմ։ Եվ ինչ ես իր հետ զրուցում, ինչ պատասխաններ եք տալիս։ Հիմար հարցեր եմ տալիս։ Ես եթե դու լսեիր երեկի գիշերին, կասեր Լանա, ինչ ափսոս։ Ես հարցնում եմ, դու գիտես հայերեն։ Սիրին պատասխանումա ոչ։ Ես ասում, կուզես ես քեզ սովորեցնեմ, ասում ես ծրագիր եմ, կարիք չունեմ, ու ես ուրախանում եմ դրա վրա, որ ինչ-որ մեկը ինձ պատասխանում։ Իսկ հիմա հարց է առաջանում, քո Սիրին ինչերեն է խոսում հետո։ Ռուսերեն։ Հա։
Ես որովհետև անգլերեն եթե խոսեմ, ինձ ուղակի որպես բանտարկել երկրորդ կպան, դուք իմ անգլերեն լսել եք նազանի։ Վերջերս դուբայում լսեցին, այդպես։ Ես չգիտեմ անգլերեն։ Դուբայում քեզ չէին փախցնում։ Մի քանի անգամ մաշալա ասացին, ես չհասկացա, կարծեցի ինչ-որ մաշալա։ Այդպես, հետո Վահեն Բեգոյան գրեց, որ բանը մաշալա նշանակում է ահ աստված, աստված իմ բան։ Բնականաբար երբ որ ես այդ հրացինի շորերով, նախ ես փողոցում փոխվեցի։ Բալամ, դու հրացինի շորերով ի՞նչ էիր անում այդ անտերը գլխիդ բանում։ Ես չգիտեմ, ուղղակի դուրս էին գալիս հյուրանոցից, Ռուբենին ասացի վերցրուկո հետ։ Մի րոպե, ստոպ, Ռուբենը իր ընկերն է, ու ես ուզում եմ հասկանալ, ո՞նց է Ռուբենը վերաբերվում նրան, որ դուք գնում եք ոչ թե երկուսով, այլ երեքով, նույնիսկ հինգով, դու հրացինը, թզուկ մառան, էլով կա իրանցից։ Դե պատկերացրու, Ռուբենը եթե գոյատևում է, այսինքն կա որպես գոյություն ունի եւ իմ գոյությունը եւս հանդուրժում է, ինքը շատ օքեյ վերցրեց սպուսակ պարկը իր մոտ, ինքը հարցրեց, բա որտեղ ես փոխվել, ասեց փողոցում, ասեց փողոցում, ասի հայ։ Մենք գնացինք, այնտեղ նստացինք, այնտեղ տարբեր արաբներ կային, կանայք տղամարդիկ, եւ ես շատ հանգիստ առանց ոչ մի ինչ որ ավելորդությունների, գիտես այդ երկրում այդպես փոխվեցի, ու այդ մարդիկ այսպես 5 րոպեն մեկ պտտվում նայում են, հասկանում են, որ հիմա պարիկ ավելացավ, հիմա կոշիկներ, հիմա կանաչ նասկիները, եւ այդպես գնացինք Եմեն բաժին, որտեղ վաճառում էին մեղր, եւ այնտեղ ոչ մեկ չհասկացավ, որ դա կերպար է, ամենացավոտը այդ էր, որտեղ բոլոր գոռում էին մադամ Ռուբենը նկարում էր ու մի ձեռով ասում էր, ես ասում եմ՝ լյուրը իր մադամ, մադամ, ալլա, մալա, յալա, այդպես եկանք, բայց լավ ենք։ Ինչ էիր մտածել, որ հրացինին հետը տարել էիր։ Չէի մտածել, թերապես ես ինչպես հասկանում եք մտածել, որ այդքան էլ երկարատև մտածողություն չունեմ, ուղղակի իմ վեշ որպես, հա, կանչում որ մարդիկ անտած, ես վերցրեցի իմ հայտ, ասեցի տանեմ, հետո այնտեղ նկարեցի գովազ նաև, բայց այդ պլանավորած գովազ չէր։ Այսինքն ես գնացի հասկացա, որ կարող եմ նկարել, ես ուզում եմ ասեմ, այդ գովազդում, որտեղ ես նկարվել էի, դա Կավալի վիլա էր 5 միլիոն դոլարանոց, եւ երբ որ ես մտա նկարելու այդտեղ, մեծ մասը այդ մարդկանց չէին հասկանում, որ ես կերպար եմ։ Իրանք մտածում էին, որ ես ուղղակի շատ հարուստ կին եմ, անճաշակ։ 1500 դրամից խալաթով։ Զուտ ուզան հասկանա։ Ուղղակի ես այդ վիլան առնելու ուրա։ Հա, ինչ որ մադամ։ Ու ես բնականաբար իմ դեմքով ես էլ անդադար բարի ձեզ ասում եմ, ոչ ինչ դոտենց է մտածեն, ուղղակի շատ բան էին նայում, որ ոնց կարող է ես մարդը 5 միլիոն դոլարանոց վիլան գա նայի խալաթի վիճակը։ Լյան ջան, դե փողը միշտ չի որ ճաշակի մասին է խոսում, ցավոք սրտի շատ դեպքերում հակառակը։ Ես դուք հենց ինձ անցես սպասում էին, որ ես շատ փող կունենամ։ Լյան, դու վարում ես մեքենա։ Ոչ չեմ վարում, հիմա ինչ են խայտարակվում, մենք պիտի պատմենք սրա մասին, Սոնային ես մի օր պարտադիր հրավիրելու եմ ոդկասթի, որպեսզի հասկանանք ինչպես, ասում եկակ վիժից, ինչպես վերապրել մեր երթևեկության պայմաններում։ Ես մի կերպ հարմարվել եմ, դե մի 20 տարվա վարորդ եմ արդեն, մի կերպ։ Հիմա ինչի խայտարակվեմ։ Դե պատմի էլի այդ համովը։ Հա, պատմի։ Ուրեմն այստեղից մի երևի 15-20 օր առաջ ես որոշում եմ, որ ես իսկապես վարորդ եմ։ Նազան, ես վարորդ եմ, ի ծնե, ի վերուստ։ Եվ նստում եմ մեքենած իմ ընկերուհին, իմ ամենահավատարիմ ընկերուհին, որը միշտ իմ կողքին է եղել իմ կյանքի տարբեր ցավալի փուլերին, հրաժարվում է նստել ինձ հետ մեքենա։ Նորմալ բան ունի էլի։ Ոչ, պաշտպանական ռեակցիա։ Ոչ, ես ասում եմ՝ դիրի, դու պիտի նստես ինձ հետ մեքենա, ասում դու հիմա կգնաս, մտածես ինչ մեքենայի մեջ, մենք էլ կմնան, ասում Լիլի, նստիր։ Բնականաբար ինքը ցույց տվեց, ինչ վատ ընկերը ու նստեց հետևը։ Մենք մեր բակը էսպես, հա, էսպես դուրս ես գալիս, պատտվում ես փողոց ես դուրս գալիս, ես ասացի, ես հիմա ուղակի կմիացնեմ, էսպես, հա, ուղակի դուրս կգա։ Ես որ դուրս եկա, հիմա աչքերս սպաղում են, չէ, ուրախությունից։ Եթե պատկեսնեք 5 մետր, հա, ինձ համար դա մեծ հաղթանակ էր։ Դուրս եկա, ձայնագրեցի սթորի, որ Սոնա, չես պատկերացնում, ես այսօր դուրս եկա, քիթս ուղեցի, քիթս մեքենայի հետ, դիմացի մասի հետ։ Ու այդ բան եմ անում, արդեն դնում, ասում վերջ ես վարորդեմ ու ասում եմ Լիլիթ, հաջորդը մեր այն աղբարկղի մոտ հասնել է, աղբարկղը երևի 4 մետր այն կողմ։ Ես որ որոշում եմ գնամ աղբարկղի մոտ, հայտնվում է դիմացից եկած արագընթաց մի մեքենա, բայց արագընթաց իմ հաշվարկով, եւ ինչ եմ անում ես որպես հրաշալի վարորդ, քշում եմ այդ մեքենայի վրա։ Այսինքն քշում եմ այդ մեքենայի վրա, այդ տղան ասես դուրս է գալիս, ասում է ոչխար, ես ինձ ասում եմ, ու հետո տեսնում եմ, որ իմ լուսարձակները այդպես երկար դալնի գցած է ժամը 3:2-ին մարդուն, այո,
Եվ ու ինքը ասում է, ոչխար, ես մի փոքր նեղվում եմ, ի վերջո ասում լավ, ոչխար, ոչխար. Կար, այդ հուզմունքից քաշում եմ դիմացի մեքենայի վրա, այնտեղից գոռում, ասում եմ, ի՞նչ անեմ. Ու ես ասենց ոգևորված, մեքենայի միջից գլուխս դուրս եմ, Լիլիթը հեկեկում է հետևից, ծաղում է. Ակը մեռնեմ կվատ, ասում դու իմ ընկերն ես թե ով ես։ Դուրս եմ անում գլուխս, ասում եմ, ներողություն, ես մեքենա քշել չգիտեմ, ու սկսում է կատաստրոֆի կանգնի, ու ես չգիտեմ կանգնել դե հիմա։ Ասում եմ, որտեղ։ Ասում եմ, որտեղ ուզում ես կանգնի, ու ես ասենց գնում, ասենց կանգնում եմ։ Նենց եմ կանգնում, որ մոտավորապես այդպես չի կա, լոգիկայի մեջ չի սենց կանգներ փողոցի մեջ տեղը, ես սենց անջատում եմ, ռուչնայա քաշում եմ, չէ գիտեմ ռուչնայա ինչպես գույնի, ներողություն խնդրում, սոնայի ասաց, ձերքի արգելակ, այո, անում եմ, կանգնում եմ ու զանգում Ռուբենին, ասում Ռուբեն կգաս, ասում եմ որտեղ ես, ասում եմ Հայաթում, ասում եմ ում Հայաթում, ասում եմ չէ գիտեմ, ասում եմ ուր էիր, մենակ էիր դուրս եկի, ասում եմ հա, գալիս ասում ես բոլորը քեզ են հայհոյում, Ոչ, դուք սխալ եք։ Լիան, քանի դասընթաց ես ունեցել վարման։ 7 Փերիկ չի։ Ի։ Այդ մամաս կպատասխաներ բրուզուտ։ Այդ որ։ Ի։ Բայց Էրիկա, Լիան, ես վախեցել եմ միշտ։ Ինչի՞։ Ես մտածել եմ, որ մեքենաները ստեղծված են նրա համար, որ քշեն իմ վրա։ Բայց դու ես ղեկին։ Ու դրա համար քշում ես ուրիշ։ Եվ ես Սոնային գնացի հաջորդ օրը թերապիա արել։ Ասացի Սոնա, ես քշել եմ բոլորի վրա։ Ասաց, բայց գիտես, այդքան մի տխրի։ Ոչ քշել ես, չէ՞։ Քշել ես ու արգելակել ես չես սեղմել գազին։ Հաճախ գիտես հակառակնել ա լինում։ Եվ ասացի նույնիսկ Սոնա, գիտես, ես այնքան նրբանկատ եմ գտնվել, որ ոչխարին չեմ պատասխանել։ Այլ դուրս եմ հանել իմ գլուխը այդ փոքրիկ պատուած եւ ասել եմ, որ ես մեկնա քշել չգիտեմ ազնվություն։ Ահա թե ինչ է պակասում մեր վարորդների։ Ես չեմ բարձրացնում ոչխարը դու քեքսը։ Ուտիո Դու միշտ ես շատ սիրում։ Բայց ներողություն եմ խնդրում, ես չեմ կարող։ Կանգնի։ Ես ուզում եմ հոգուտ եւ ի պաշտպանություն կին վարորդների ասել մի յուրահատուկ բան, որը ես ինքս եմ վերջերս ամաչել իմ վարվեցողությունից, դա ես հիստերիկ վարորդ եմ։ Հիստերիկ եւ վարորդ։ Եվ ինչեւ, ու միշտ ծապում եմ ու միշտ էլ վերջնքշում եմ։ Բայց դե օրենքները գիտեմ, անգիր հարցը դա չի։ Վերջ էի կահասային բակ, պետք է մտնեմ ու կանգնած է երկու մեքենա, մեկը հանդիպակացից ուզում է դուրս գա, շատ խամ, անհամ, վատ, սխալ, տհաս, այն նման բաներով, ածականներով, եւ դիմացի մեքենան ենթադրվում է, որ սպասում է ինչ որ որ այդ մեքենան կողնորոշվի, ինչևից է։ Դե ես ազդանշան եմ տալիս, երկար, այդքանը։ Մեկ էլ մեքենայից մի կին գլուխը հանեց, երբ որ ես արդեն հավասարվեցի, շատ խաղաղ, արիստոկրատ խաղաղությամբ, հանգստության գագաթնակետին ասաց, ես էլ էի սպասում, որ ես մարդը դուրս գա, որ կարողանամ մտնել բակ։ Ասի, ես շնորհակալ եմ ձեզ ձեր հանգստության համար, ու ասի, ներողություն եմ խնդրում, որտեվ ազդանշանը նրան չէր, այլ այն հանդիպակաց մեքենային էր, բայց որ սխալ չդիտարկի, ու այնքան, գիտես, փոքր բան է թվում, բայց ես այնքան հուզվել էի եւ ուրախացել էի, որ կին վարորդը հստակ տիրապետում է իր անելիքին եւ ադեկվատ է եւ չի ագրեսիայով վերաբերում, նույնիսկ եթե պահի տակ դու կարող էիր սխալ լինել, եթե իրան ազդանշան տայր, հա, այդ առումով։ Ու նման դեպքեր շատ, ես ինձ հաճախ զիջում են կանայք, ավելի շատ կանայքի դեպ։ Տղամարդկանց ես եմ խնդրում, որ զիջեն ձեռքով, ոտքով դուրս եմ գալի պատուհանից, նոց բաներ եմ անում, սենց բաներ եմ անում ու զիջում են։ Շնորհակալ եմ շատ։ Բայց ուզում եմ ասել, որ պետք է չվախենաս։ Չէ, վախ կա, բայց կանցնի Սոնայի օգնությամբ։ Չվախենաս ոչ մի դեպքում։ Ես Հայաստան գալուս մեկտեղ հանդիպելու եմ հարգելի Նազենի ջան, ձեզ հետ շնորհակալ եմ, Սաջ ջան, Լյանայի հետ էլ կկազմակերպենք, բան եմ էլի քեզանում։ Ես Մոնկո Վատ բաներ չեն գրում։ Չէ, բայց չեմ հասկանում ինչ են գրում, Մուն Յապոնյանն է գրում ու չեմ հասկանում ինչ է գրում։ Ես բարեգործեմ, բայց Մուն քո նմանների պատճառով դոնեյ չեմ անի, Նազենի, ինչ գիտեմ ինչ եք, երեխեք ջան, իրար մեջ ճշտ եք, հայց չգիտեմ ինչեր եք գրում։ Ես հիշեցնում եմ, որ իմ հյուրն է դերասանուհի Լիանա Վանոյան։ Լիան, կա դեր, որը դու կուզեիր խաղալ, դրամատիկ դեր, թե կատակերգական դեր։ Չեմ մտածել դրա մասին։ Կուզեի խաղալ դրամատիկ այդ մի քանի կերպար կա, որ կուզեի խաղալ։ Օրինակ, կուզեի խաղալ մամաշայի մասն եմ ուզում մտածել, որովհետև պատերազմից հետո շատ բան փոխվեց իմ մեջ,
կատակերգական մամաս միշտ ասում է, որ ես ենքան կուզեի այդպես տաքսի-տաքսի Սվետլանա Գրիգորյանի նման դու խաղայիր, որտեղ դու ինքան գունավոր էիր։ Բայց ես չէ, ես ավելի շատ մտածում, ես կուզեի դետեկտիվում խաղալ, գիտես նասեն։ Ուի, դու ինչ լավ կխաղայիր, բայց հետաքրքիր բան ես ասում։ Ես կուզեի մի քիչ այնպեսի կերպար լինեի, որ հումորային դետեկտիվ լուրջ իր գործը իմացող ու վերջում հաղթող։ Հա, մի քիչ բան, էլի, մի քիչ փանոս ու ջրիկ, որովհետև ես իմ կյանքում իսկապես փանոս ու ջրիկ եմ, էլի, ձախորդ փանոս ու ջրիկ։ Հոլիվուդում կան այդպիսի լավ տարբերակներ ու ես քեզ սրտանց մաղթում եմ մեծ աշխարհների լավ կինոներ լյան։ Ոխ, ես այնքան աղքատ եմ այդ կողմից ֆիլմերի։ Ես օրինակ վերջերս Արմանի հետ էի խոսում, ինքեր ասում եմ, գիտես, միակ բանը, որ ես իր սրտե ուզում եմ, նկարահանվել եղարվեստական ֆիլմում, լավ ֆիլմում, որ դա իսկապես մասնագիտական առումով ինձ համար հետաքրքիր կլինի։ Արի հասկանան քո երազանքները, նկարահանվել լավ գեղարվեստական ֆիլմում։ Այդ մի քիչ երազանքները, մի օր արթնանալ խաղաղ երկրում, այդ ամենամեծ երազանքս, այն մնացածը կարող է չիրականանալ։ Առաջինը դա, երկրորդ ունենալ շատ երեխաներ, ինչքան հնարավոր է ինձ նման։ Լյան, դու կգժվես։ Չէ, ես շատ կուզեմ, ուրախ կանցնի, շատ շատ կուզեմ հենց ինձ նման լինեն, ոչ թե որովհետև ես շատ, որովհետև ինձ հետաքրքիր կլինի բացահայտել, հասկանալ ինչքան կարելի է հասցնել անծայրած իր ինչ-որ անադեկվատության, որովհետև ես ինքս դա անում եմ իմ ծնողների ու հարազատների հետ։ Լյան, դու ահա որ հումորով ես, ու ես որ մեկ-մեկ նայում եմ կողքից ձերոնց հետ ինչպես ես շփվում, դե դա իհարկե բանը առանձին ստենդափի թեմա է։ Հա, ու մայրս ու հայրս, որոնք իսպար կապ չունեն իմ ես տեսակի հետ։ Ոնց կապ չունեն, գյումրեցի են, հումորը գյումրից է սկսվել։ Հա, բայց մայրս աշխարհի ամենահանգիստ, լրակյաց, զուսպ, բայց հումորի, ինքը հումորի զգացողություն չունի, բայց ինքը անում աշխարհի ամենաթիծաղելի հումորները, բայց ինքը չի ծիծաղում դրա վրա, ինքը լուրջ դեմքով անում։ Եվ հայրս, որը որ նրանք նախ բոյերի տարբերությունը նա խայտառակ, և ես հենց այդտեղից հասկացա ինչի այն մեզ համար սարը, այդ լերը սրբավայր, որտեղ հայրս ու մայրս սիսի մասին են։ Չգիտեմ, իրանք միջին վիճակագրական, միջին մեծից մյուս քույրիկս է Այդանը, որ իրանց հենց երեխան է, մնացածը չգիտեմ, որովհետև մեկը շատ բույվ ենք, մեկը շատ բուջուրի կամ, ու հետո հայրս միշտ ինչ-որ հետաքրքիր հումորով մամայիս բաները հասկացնում, իրանք կոնֆլիկտներ են ունենում, ես գնում եմ ինձ ինչ պետք է վերցնում, գալիս վիդեոյում նկարում։ Օրինակ ինչ թեմայով են կոնֆլիկտ ունենում մարդիկ, որոնք մի դար իրար հետ ապրում են։ Հայրս, որը լուբը, լուբույ, հանգիստ, ասա, մենք հիմա լուբո տղամարդ, այսպես դրած է բաժակը, մամայիս հարցնում ուր է բաժակը։ Ես մինչև հիմա այդ ֆենոմենը չեմ հասկացել, ու մամայիս հանգստությունը, բախի հանգստություն երաշտական։ Ինչ է ասում մայրը։ Անդեղ է։ Ասում դու 40 տարի չես հոգնել, ասես անդեղ է։ Ասում այսինքն, ասում մամ, ինքը պապան հարցում է քեզ, որ Սիլվա ուրտեղ ես, դրա ագնոսն է, դու կսես անդեղ է։ Եվ անդեղ են, դա ուղիղ տեղ է, այսինքն անդեղ դրածա, չէ, մեզ համար ինչ-որ անհայտ, պապայիս համար դա կոնկրետ այդպես լակացիա է, անդեղ նշանակում է հետևի դարակի կողքը։ Եվ յուրաքանչյուր պարագայում, եթե նույնիսկ դա ննջասենյակում որտեղ են ասկին, անդեղ է, իմ պապան հասկանում է անդեղ է, այդ որ լակացիան է, այսինքն կուխնյայում դա անդեղ ուրիշ է, և լինում է, որ անդեղները խառնվում են, երբ որ մամասը հարցնում որտեղ է, հերս ասում է անդեղ է, ու դու այդ աղմուկի մեջ ուղակի ես էլի Ալ Պաչինոյի դեմքում, սա ինչ է, 45 տարի միասին են, ես պապայիս միշտ համոզում բաժանվի, ինչի այ պալա, ասեմ դու չես հոգնել, մենք վերանորոգել ենք տունը, ընտիշ տուն, ես շատ շատ ուրախ եմ, ուզում եմ ասել էլի, Լիանան, ուղղակի որ դուք հասկանաք ինչ է պետք ունենալ աղջիկ, որ հենց ունենա 100 դրամ, այդ 100 դրամը ներդնի իր տուն, իր ընտանիք, և անպայման վերանորոգի հայրական տունը։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ մարդ հասունանում է միայն այն դեպքում, երբ կարողանում է սկզբում վերանորոգել հայրական տունը։ Հա, այդ շատ ծանր ու շատ կարևոր ու շատ սիրուն գործ է։ Հա, ինչև է, մենք հումորներ ունենք պապայիս հետ, որոնք շատ սպեցիֆիկ են, ես միշտ ասում բաժանվի, դու արդեն այն տարիքում չես, որ նրան հանդուրժես, և հակառակ մամայիս եմ ասում, հանի նրան տնից, հան իրաց ներկայությամբ, տուն մի թող, ու մամաս միշտ ասում է հիմար է, ոչինչ, պապայիս է հետի ասում, այսքան իմ հաստային, ու իրանք ուրախանում են, և դու ուզում ես ադեկվատ շփումներ ինձանից, մամաս իրա ծնունդին
Ես ուզում եմ դուք իմանաք, որ իմ մայրը միակ մայրն է աշխարում, որը մեկ ձու օգտագործելով հրուշակագործի գործան 7 տեսակի խմորեղեն է սարքում եւ այդ բաղադրատոմսը երկրորդ անգամ երբեք չի հիշում։ Այս անգամ ես գնացի, իր ծնունդի տորտը պատրաստած էր երկու ձվից, իմբոյին։ Ես ու դու, եթե ուսումնասիրենք նույնիսկ աշխարհի ամենահետաքրքիր հրուշակագործների գործերը, այսքան տորտ չենք սարքի։ Եվ գիտես, եթե դու չուտես, ինչքան կնեղանա։ Իմանալով, որ իմ ստամոքսը հերածրած է, ինչպես ասում են իմ հետևորդներից ոմանք։ Ստիպեց, կերա, վատացա, բայց երջանիկ դեմքով ասեցի մամա ջան, տավը գնամ եմ տուն։ Ինքը շատ նեղաց կոտ է, եթե դու մեր տուն գաս ու չուտես։ Ես ամեն ինչ ու սեղանում, սեղանի վրա դրված ուտելիքների 99.9%-ը, որից 1%-ը քո հետ կդնի եւ կճանապարի, նա քեզ կհամարի վաթյուր։ Ճիշտն ասած, ինձ թվում է, ես տարիքի հետ նմանվում եմ բոլոր մամաներին, որ իմ հյուրերը պիտի ուտեն ու ինձ հետաքրքիր չի ինչ չեն սիրում, իրենք պիտի ուտեն իմ սարքածը, վերջում էլ դնեմ ուղարկեմ հետներ տուն հաստատ։ Մամայիս երազած աղջիկ։ Հա, ես եկել եմ, հասունա 40 պլյուսը արդեն վտանգ է ներկայացնում հասարակությանը։ Մամայիս սիրած տարիքն է դա։ Այո, նա 3 աղջիկ ունի այդ տարիքին։ Լյան, իսկ ինձ կպատմես, կարճի, որ ժամանակը շատ չչարաշահենք, բայց քո քրոջ ու իր իտալացի ամուսնու հարաբերություն, գյումրեցին ու իտալացին իրար հետ ինչերեն են շփվում։ Իտալեն լենականի բարբարով։ Այդ ո՞նց է հնչում։ Այդ մոտավորապես են, երբ որ քրոջ տաղջիկը։ Պետրո, կոմեստա, ի՞նչ խես, չգիտեմ, ո՞նց է։ Քրոջ աղջիկը ուղղակի շատ հետաքրքիր ձևով ասաց, ի՞նչ է նշանակում ճանճ։ Երբ որ ինքը տունը գորգռում էր ճանջուլինո, ճանջուլինո, իր պապան ոչ մի բան չէր հասկացել, զանգել էր այդային, ասում էր, «Այ դա Անջելինան անդադ գորում է ճանջուլինո»։ Ասել է, «Ինչ, մատուր Անջելինային»։ «Բան, մամա, ճանջուլինո է մտեր տունը, ճանջուլինո»։ Ասել է, «Անջելինա ջան, եթե դա իտալերեն է, ուլինո չեն ավելացնում վերջում, պանիրո ասում էր, ճանջուլինո»։ Ու շատ վատ լենականի բարբարով գերմաներն ախոս, «Մամ, ես կուզեմ քուրցյուպկա հագնեմ, քուրց կարճ»։ Ու այն որ նայում ես երեխան բրոդիպ նորմալ տեսք ունի, քուրս, հա քուրս, այսինքն քուրիկս այստեղ շատ երկար ապրում է, դեպ 43 տարեկան է, շատ երկար ապրել է Երևանում, շատ լավ տիրապետում է, այսպես հա գրական նորմալ հայերենին, բայց երբ որ կատաղում է, սկսում է խոսել լենականի բարբարով, մենք բոլորը տանը մեկ-մեկ լինում է իտալական ակցենտավորումով, ես սիրանսել եմ օշիա, սիրանսել եմ օրայն կբերել։ Ես պատկերացնում եմ փեսու դեմքը, երբ որ մենք սաղս կատաղած խոսում ենք լենականի բարբարոս, սելլե մորա, ծուրիր մտածում ենք, որ տրադիցիոնալ պար ենք պարում։ Լյան, իսկ որ գնում ես Գյումրի, ո՞նց են գյումրեցիները քեզ վերաբերվում։ Ոնց ո՞նց վերաբերում էին 20 տարի առաջ։ Չէ, ավելի տաք չեն, ավելի ջեր, մեր Լյաննան է, մեր Վանոյանն է, միշտ ազգանունով են, չէ՞ դինում։ Հա, կարող է ինչ-որ բան հյուրասիրեն, մամասով պատուհանները լվանալուց բոլորին բանա, թերթիկներա բաժանում իմ անուններով, ես ուզում եմ, դուք իմ մաման ճանաչեք, պատուհանը լվացնում, ես էլ կողքն եմ կանգնած, ինձ համ, նայկլի անմայն իստակ, ասում եմ, մամ, ես պրոդուկտ չեմ, որ դու բոլորին առաջարկում ես ինձ ինստագրամով նայեն, պետք չի ավելի խայտարակվեն, չի թող նայեն, ուրախանան։ Հետո ինքը որ մի քիչ առհամարական ավելի, հա, որպես մայր առհամարում է ինձ, այդ հիմարություններից էլի էս նկարը, հասկացա՞, բայց որ այլն լավն էր վիդեոդ։ Իմ մաման ունի սիրած կերպար քոնոցից։ Հա, հրածինին է սիրում, բայց ասում է, որ այդ վերև դու չես ամեն, չէ՞։ Ասում եմ, ինչի՞ց։ Այդպես տանես կհանես կը սախտեսնին, ասում ճիշտ ասած, դնել հանելուց ոչ մեկ չի տեսնում, բայց չի չեմ ամա, չէ՞, որտեղ տենց մարդիկ էլ կան։ Լյան, իսկ շորերը փոխել ես նիհարելուց հետո հրացինի։ Չէ, փորձեցի, բայց չստացվեց։ Այսինքն ամեն կորավ։ Կորավ ինքը, նույնիսկ ես փոխախ ունեմ, որը շատ եմ սիրում, հուսում եմ ինքը ինձ չի լքի գոնե։ Ես այդ նկարելուց այս անգամ ավելի դժվարություն ունեի, որովհետև չկար, չկար, ասում եմ դեմ ու փոխախ, ասում եմ, հետարի։ Իսկ մորան հա նրբիկացել է։ Դե այդ նիհարելը մի կոմից էլ տխուր բանի բերեց, որովհետև ես իմ կերպարներին սիրում էին այն։ Լյան, քո կերպարները շշմելու են, մի քիչ նիհարած, թե շատ կլորիկ, շատ համեղ են ամեն դեպքում։ Հիմա ես առաջարկում եմ կարդալ հարցեր ու անել շատ արագ, այո, բլից հարցում։ Հա, հիմա ես գնում եմ վերև, որտեղ շատ էին հարցերը, կներեք, եթե արանքով ինչ-որ բան բաց թողնեմ։ Կա աղջիկ 1000 տղա արժի, աղջիկներ ջան, մենք էլ 3 քույր ենք, աղջիկ թե տղա, Լյան։ Երեխա, չգիտեմ։ Աղջիկ երևի։ Աղջիկ։ Հարցային ձենուղում Նազենի ինչպես ստացվեց, որ երիտասարդ նոր ծագած հայ բլոգերներից հենց Լիաննային սիրեցիք։ Լիաննան ո՞ր մասով էր նոր։
Ծակած, արդեն ունել ծակած։ Այս երեխան ասում եմ ինստիտուտից գիտենք, որ խնդրեցի նկարվել իմ հետ։ Ինչի՞ չնկարվեց 2023-ին։ Նարեկ Խալաֆյանն է ասում։ Չգիտեմ։ Չգիտենք, Նարեկ ջան, մի հատ էլ փորձեք, կրկին փորձեք։ Վայ Արմեն Շտուկա, Շտուկան ազգանունն է։ Արմեն ջան, ջերմ բարևներ։ ՏՏՏ, Ազեն ջան, ՏՏՏ, Լյան, Լյան, ըստ ձեզ ո՞րն է անձնային երջանկությունը։ Խաղաղությունը հարաբերություններում։ Խաղաղություն։ Լյանա ջան, ասեք ձեր ներկայիս բլոգերների մասին ձեր կարծիքը եւ կարծիքը։ Ինչա կա բլոգերական անպայման կա աշխարհ։ Կա շատ տարբեր։ Ես ունեմ իմ նախընտրելի հետաքրքիր կոնտենտը, որի մասին չեմ բարձրաձայնի։ Իսկ ունես ֆավորիտներ անձեր, որոնք որ ինչ-որ բան են փոխում, նոր բան են ստեղծում։ Միկրոբլոգերների մեջ կամ, բայց անուններ չիմա չեմ հիշի որտամ։ Այսինքն մենք ունենք միկրոբլոգեր ու բլոգեր։ Այո։ Միկրոբլոգերներ ունենք, որոնք 10,000 հետևորդներ կարող են ունենալ ու շատ 10,000 հետևորդ ունենալով շատ ավելի պրոդուկտիվ լինել, քան, ասենք, 50, 60, 100, 200,000 հետևորդ ունեցող բլոգերը, որը որ այդպես որպես այդպեսին նյութ չի տալիս։ Որովհետև բլոգինգը հո միայն գումար վաստակելը չի կամ գովազդը չի։ Ինֆորմացիա տալն է։ Այո։ Ու շատ դեպքերում սկզբում միակողմանի։ Բայց քանի որ այս դարձում եւս այդ բանը շատ է, թույնը շատ է, այդպես չգիտեմ։ Որն է ձեր ամենասիրելի ուտեստը եւ եթե կարելի երկրորդ հարցը, երբևէ ձախողում ունեցել եք եւ եթե այո, ինչպես եք հաղթահարել։ Որն է սիրելի ուտեստը, շատ եմ սիրում սպաս։ Միշտ։ Փոքր ժամանակից մինչեւ հիմա սիրում եմ սպաս։ Ձավարով թե բրնձով։ Ձավարով։ Ձավարով ու եթե կարելի է մածունը թթվասերի հետ խառնած շատ համեղ է լինում։ Այսինքն դու սիրում ես քաղցր համով ճաշ։ Հա։ Ես սիրում եմ թթու ու բրնձով։ Արցախցիներն են այդպես, այրես էր այդպես արքում։ Իսկ ինչը ձախողումներ շատ հաճախ ունեցել եմ, բարձրացել եմ, որովհետև ընկած ժամանակ ավելի ցավում է, քան երբ որ բարձրանում ես։ Լիամ, որն է ձախողումը քո չափորոշիչներով։ Երբ որ քո սեփական սպասելիքները չեն արդարացվում կամ կողքի ինչ-որ խանգարող հանգամանքներ քեզ չեն թողնում նպատակակետին հասնելու համար, բայց դա ձախողում չի, բացարձակ ձախողում չի։ Ձախողումը ավելի դաժան ու տխուր բան է, որի մասին դուք երևի թե հետո կիմանաք։ Ձախողումը, այդպես չէ, մի անգամ չես իմանում, որ ձախողում է։ Հետո։ Հա, երբ իմանում ես, արդեն ուշ է։ Արդեն ուշ է, տարել են։ Կա նման բան։ Ինչու Լիանան հանդիպումներ չի կազմակերպում իր լսարանի հետ։ Վախենում եմ, որ մարդ չի գա։ Ո՞յ։ Անկեղծ եմ ասում։ Գիտես կա անգամ իմ մեջ մտածել։ Ասել եմ դնեմ հանդիպում, որ մարդ չկա։ Ես առաջարկում եմ, որ դուք մեկնաբանություններում եթերից հետո անմիջապես գրեք ու պահանջեք բոլոր իմաստներով հանդիպում, մենք էլ կլինենք կազմակերպողը։ Ես անչափ ուրախ եմ, որ քննարկում են, կանայք քննարկում են շատ խորը ու խելացի հարցեր։ Գրել է Beautiful World-ը։ Շնորհակալ ենք։ Կանայք էլ են երբեմն խորը հարցեր քննարկում։ Կանայք միշտ ես թվում է խորը հարցեր են քննարկում, ուղղակի միշտ որ ցույց են տալիս։ Միշտ են խորը ու միշտ են քննարկում ու մանավանդ հարցեր։ Այո։ Այն նրմայնաց ենք երկու կին, ինչի կարա երկու կին հավաքվի ու քննարկվի։ Աշխարհ ու մի Հայաստան աշխարհ, դե հա։ Սիրելի Լիաննա, որն է Աստվածաշնչում ձեզ համար ամենասիրելի հատվածը։ Օ։ Երանի նրանց, ովքեր չտեսան եւ հավատացին։ Բամ։ Հետաքրքիր էր ասված։ Լուսավորներս, բարև ձեզ, ի՞նչ եք կարծում, կգա ժամանակ, երբ վերջապես կազատվենք նախկին եւ ներկա եզրույթներից եւ չարությունը դուրս կգա մարդկանց միջից։ Դուրս կգա այն ժամանակ, երբ որ չլինեն անձին, ովքեր այդ եզրույթները անընդհատ տրենդի մեջ կպահեն։ Դուբամուբա նա դեռ շրջանառվում։ Դուբամուբա նա դեռ շրջանառվում։ Հա, որովհետեւ հրատին Դուբայ չի կարող ասել, Դուբայ ասում, Դուբա, վերին Դուբա։ Ինչ է Դուբա ասում։ Ինչ իմանամ։ Հրատինը չի կարողանում ասել Դուբայ։ Իր համար դա վերին Դուբա։ Վերին Դուբայ գնացե։ Վերին Դուբան ո՞րն է։ Չգիտեմ, երևի ներքին Դուբայ է, չգիտեմ, անկեղծ, այդ բոլոր հարցերը իր հետ։ Ես ինչ մյուս անգամ որ ես հրացինի կերպարում կամ բոլոր հարցերը կարո՞ղ ես։ Մյուս անգամ դու պիտի գաս ինչ որ մի քո արի մարայով էլի, հասկանանք ո՞նց է ապրում այդպես։ Ինչ։ Եվ ի՞նչն է այդքան կարի մեջ իրան գրավել, որ պահում ապրի։ Ֆրանկլինը ինչպես էր ինքներ ասում։ Սատկացրելա։ Հայրը, տակ, չո։ Ոնց էլ հասցնում ես կարդացնել։ Նա հարագեմ։
Armen ջան, մերսի որ չնեղացաք, իսկապես։ Այո, լսել եմ ձեր ստորին, երկու հրաշքներ Արցախից եմ։ Դա Լիանա ջան, ուզում եմ երջանիկ լինեք, ձեր դրական էներգիան անսպառ լինի։ Լիան, ինչ ես վերջերս սպառվում։ Հոգնում եմ։ Ժամանակը ինձ համար չեմ տրամադրում, այսինքն ինձ համար ժամանակ չեմ գտնում, բայց ոչինչ, ես կուղեմ դա։ Հիմա պետք է աշխատել։ Օկնողը բացեի բաց չի հայտարարում, որ օկնումը դա փառամոլություն է, այստեղ ուրիշ մի տղա անընդհատ գրում է, որ ինքը օկնում է, ու իմ հետևորդները իրան գրում են, որ պետք չի այդքան գրել, անցանք։ Լիանա ջան, ձեզ հետևում եմ ու ասում եք, որ երկար չեմ մտածում, ձեր հերոսները երկար չեն մտածում, որոնց միջոցով շատ լուրջ խորը երբեմն ցավալի թեմաներ եք բարձրաձայնում, շատ երկար ու տրամաբանական մտածողության մասին է վկայում։ Հակոբ Պարունյանը մեր հիանալի հետևորդն է, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նախ այդքան նրբանկատ լինելու։ Լիան, շատ նուրբ են, և մեր հետևորդները իրականում կամերտոնի նման են, հա, մենք մեր ֆալշերը, կեղծերը կամ թերացումները շատ լավ զգում ենք իրենց շնորհիվ։ Քո կերպարներից որն է ամենից շատ քաղաքացիական դիրքորոշման կրողը, որն է ամենից շատ ներկայացնում խնդիրները, ում ես բեռնել այդ հարցը։ Կարան, պսակի կարան, գժվում եմ իր համար։ Ինքը շատ կոնկրետ բանի համար ստեղծված կերպարը, և ինքը ինձ համար զուտ ստեղծվել ամենակ նրա համար, որ ցավոտ բաների մասին խոսում է տաղանգիստ։ Ինքը Թուրքիայա գնում գալիս, իր համար հայրենասիրությունը Թուրքիայի հետ բացարձակ կապ չունի։ Այդ լավագույն տարբերակն է դրա մասին խոսել։ Ապտակով խփում է դեմքին, ասում է, հա ինչ բան, բոլորդ էլ է տանում եք, բայց ես եմ ասում։ Այո, այ ինքը այդ կրողն է, ու դրա համար էլ ինքը մի քիչ շատ ուշուշ է գալիս, այն ժամանակ, երբ որ շատ ջղայն եմ լինում, ես գիտեմ, որ կարը կարող եմ նկարել։ Մառան չէ։ Կարան հանճարեղ է իր ծամոնով, երբ որ խոշոր պլանով սկսում է կարդալ կոմենտները ու տարօրինակ յուզերնեյմերը։ Բացեցի, սպես վերանից նայեցի, հասկացա, որ այստեղ մի փոքր միսիկ արդեն գտնումա ծայրահեղ ծանր վիճակում։ Շուշան Աղաջանյանը գրում է Լիանային, մի անգամ խանութում տեսա, ասացի, ինչ լավն եք, ասես դուք ինձ ոչ մի բանով վատը չեք, դուք ավելի լավն եք, այդ օրվանից ուզում եմ նրան ամեն օր տեսնել։ Լիան, խոնարհությունը, համեստությունը և միևնույն ժամանակ ձեր արժեքությունը։ Դրանք շատ նուրբ, թելավ անջատվող բաներ են։ Երբ որ դու խոնար ես, ես կարծում եմ, որ պիտի միշտ մարդ խոնար լինի, միշտ, և ստատուսը որոշակի դիրք զբաղեցնելու, աշխատանքի, ֆինանսի, չպիտի մարդուն մղի այնպիսի մի կետ, որ ինքը մարդ կանց վերևից նայի, որովհետև մենք բոլորս այս աշխարհից գնալու ենք նույն ուղեբեռով։ Ես չեմ կարող նեղացնել մեկին, ով ինձ մոտեցել, ասում է դուք լավն եք, բայց ինքը իրան տեսել է, ինքը ինչ լավն է, որ ինձ ասում։ Լիան, այստեղ գրում են Լուսինեն Բադեյան, գրում է անընդհատ, Լիանան լավ մարդ լինելով անդադար լավ դրամատրություն է տարածում, տալիս էներգիա, ումից կամ ինչից է ինքը լիցքավորվում։ Դու արդեն պատասխանեցիր դա ինձ, երբ որ մենք ոչ մի չենք սկսել վերևից։ Ես կարծում եմ, որ մարդու սնունդը, ընդհանրապես մարդու էներգիան դա վերևից է։ Ինչպես ուզում եք կոչեք, Աստված, էներգիա, ինձ համար Աստված։ Լիանա ջան, վերջերս առանց ֆիլտրերի ես ներկայանում ու շատ ուրախ են մարդիկ։ Ինչու ես որոշել։ Երեք քրիչս եմ ասում, ասում մայդա, գիտես, ես այնքան հիմար էի, ասում եմ ինչի, ասում դե ես 2 տարի, 3 տարի ֆիլտրով էի նկարում, մտածում եմ մարդիկ ես դուրս էի մեզ բանը, դեսայն մեծագույն խնդիրն է, ես կարտոֆիլը։ Գիտես, ստոպ, մի ոպե։ Խնդրում եմ հիմա նայեք Լիանային, որը խոսում է իր քթից, գոյություն չունեցող քթից։ Դա կոնտուրինգ է։ Լիան, խնդրում եմ, Աստուսին։ Հիմա լավ, օքեյ, ես էլ իմ քիթը ունեմ, իշխան քիթը։ Նա ասքո քիթը շատ սիրում։ Կոնտուրինգ է։ Ոչ, ես տեսել եմ առանց կոնտուրինգ։ Հետո ասեցի լավ։ Դու սիրուն մարդ ես։ Այդ ֆիլտրը ինձ շատ էր խանգարում։ Ինչ, հա, ասենք թե ես ունեմ ինչ որ ակնե, պոստակնե հետ։ Կամ իմ քիթը, օրինակ, այնպես, այնքան լայնություն ունի, ինչպես իմ սիրտը, այ թող տեսնեն մարդիկ, դուրս է, ես ֆիլտր չեմ հասցնել ու դնեմ դեմքիս, ասեմ ողջույն, բարև ձեզ, չէ, ախպեր, տեսնում են դուրս կվատրակուրցից, այսպես բուխախս կախ, բիզ-բիզ մազերով, ես այդպիսին եմ, ես պաշտպանվում էի, որովհետև ես խնդիր ունեի ինձ չընդունելու։ Ես ենթադրում եմ, որ մենք խնդիր ունենք պաշտպանվելու երբեմն չարախոսներից, երբեմն վատաբանողներից, հանիրավի մեղադրողներից, անիմաստ նեղացնողներից, նայր ինչքան ածականներ կան։ Եվ ամփոփելով այսօրվա եթերը, ես կասեմ Հասմիկ Հակոբյանի գրածի ցղում անելով, անկեղծ այնքան ուրիշ կողմից բացահայտեցի Լիանային։ Լիան,
Դու ամեն անգամ որևէ տեղ երբ ելույթ ունենաս, ամեն անգամ նոր բան ես բերելու, նոր ձևով են քեզ տեսնելու մարդիկ, որտեղ քո աշխարհները շատ են լայն, չէ, քթիդ նման չի ավելի շատ ու շատ ավելի սիրուն ու լայն ու սրտիդ պես հա լայն։ Եվ ես չեմ կարծում, որ այս բլոգերական աշխարհը իր նեղությամբ քեզ բավարարելու է։ Ես լիահույս եմ, որ մենք կտեսնենք մեծ, լայն, որակով, իսկական ներկայացում կամ լավ հավես կինո, թող լինի դետեկտիվ, թող այս գաղափարները գնան, հասնեն, դառնան մարմին ու միս ունեցող ու վերադառնան քեզ գործի տեսքով։ Հա, տոկան։ Ու լավ նորմալ ֆինանսավորմամբ, ինչը չկա։ Ինչը չկա։ Չկա, չի լինելու։ Ես էլ ուզում եմ ասել, որ հիշեք, մենք բոլորս կլինենք մեդիա, կլինենք հայտնի, անհայտ, մենք բոլորս ծախսում ենք ռեսուրս և մենք ուզում ենք ուղղակի մեզ վերաբերվեն այնպես, ինչպես մենք մեր գործն ենք անում, մենք ավել բան չենք ուզում, մենք մեր ոտքերի այտուցները կամ աչքերի տակ պարկերը ոչ ոք չի տեսնում, որովհետև դրանք թաքնված են գեղեցիկ կոշիկների մեջ կամ օրինակ շատ հաստ մեյքափի տակ, բայց մենք դա անում ենք մեծ սիրով ու նորմալ է, որ դրա համար կարող են մեզ արժանի ձևով վճարել, դրա մեջ մեղք չկա։ Ես չգիտեմ աշխարհում ինչ պիտի լինի, որ արտիստը բավարարվի սիրուց, երևի չկա այդ բավարարությունը, մի ամբողջ կյանք, Դաստայևսկուց մինչև Գոգլ, Չեխով խոսում էին դերասանի անդադար սիրո մասին, մենք բան ենք, սնվում ենք այդ սիրով, հանդիսատեսի սիրով, շնորհակալությամբ, ծափերով, թեկուզ մի հոգու, բայց այդ շատ-շատ կարևոր է։ Եվ ես ուզում եմ ասել, որ Օսկարը եւ Վարդագույն Տիկինը շատ սիրուն Էրիկ Էմանուել Շմիդտի այս հիանալի գործը, այս գիրքը կոնկրետ նվիրելու եմ մեր այսօրվա մեկնաբանողներից որևէ մեկին, կգրենք անպայման խոշոր կերպով, այստեղ կնշենք, իսկ դուք ձեր ներկայությամբ այսօր մեզ երջանկացրեցիք առավել, քան երբևէ։ Ես շատ շնորհակալ եմ, որ այսօր կամուրջների նկարահանումս ամփոփվեց, ավարտվեց հիանալի պոդկաստով, մի օր արդեն մենք կհանդիպենք ուրիշ թեմայով ու անպայման կխորանանք Լիանայի մասնագիտական նոր առաջխաղացումների ու նոր նախագծերի հետ կապված։ Լիաննաս, մայրիկին ջերմ բարևներ, հայրիկին շուտ առողջություն, քույրերին վերադարձ, տներին շինարարություն, փողերին ճիշտ հասեատեր, ինչ ասեմ, պայծառ մնաս միշտ։ Մերսի, մերսի, որ իմ առաջին պոդկաստը հենց քեզ հետ էր ու կարծում եմ, որ իմ առաջին և վերջին պոդկաստը, բայց եթե ընթացքում պոդկաստեր լինեն, միայն իրար հետ։ Նորից վերջինի մասին, ինձ հետ պետք չի վերջինը, ինձ պետք չի ուզում ես։ Մենք արդեն սիրում եմ, մերսի։ Եվ եթե որոշեք, որ ուզում եք շարունակել ու տեսնել այս պոդկաստը եթերում, իմ YouTube-յան ալիքի եթերում, ես միայն շնորհակալ կլինեմ ձեր դոնեյշնների համար, ձեր ներդրման համար, ոչ միայն հարցերի ու մեկնաբանությունների տեսքով, այլև ձեր սրտի փոքրիկ մի քանի լումայի տեսքով։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։